Ուրեմն այս սոդվածը դուրս ա եկել առաջին վերսիան արխիվում անցած տարի հոկտեմբերոտ, ու այս կարճերս ապդեյթ են արել։ Ըստ երևույթին ինչ-որ տեղեր են ուղարկել, չեն ընդունել, թե ինչ սենց պատմությունն ա, որտեվ պարզ չի ինչի են այսքան արխիվ գցում։ Հեղինակները հետաքրքիր դեմքեր են Իսրայելի տեխնիոն համալսարանից։ Ոնց հասկանում եմ, այս տղեն ուսանող ա, ասենք ԵՊՀ-ում էլ ա, չէ՞, բանը, ուսանողների մեյլերը ուրիշ ձևի ելնում։ Ես էլ ղեկավարն ա, ոնց որ տենց դարքի դեմք ա։ Տեսեք, թեման ինչն ա, մենք ոնց ենք ընգես սրա վրա, այս Hilbert Schmidt Independence Criterion-ը մենք տարբեր տեղեր օգտագործում ենք մեր աշխատանքներում, հիմնական նպատակը այն ա, որ եթե ունես երկու հատ պատահական փոփոխական, որոնցից մեկը, ասենք, ցանցի output ա, այսինքն ոնց որ է դրա վրա control ունես, իսկ մյուսը ասենք թե fixված ա, ու ուզում ես նենց անես, որ այդ երկու պատահական փոփոխականները անկախ լինեն իրարից, ապա այս ահագին լավ բան ա, որ ինքը երկու փոփոխականի համար հաշվում ա, թե իրանք ինչքանով են իրարից անկախ, ասենք ինչ որ չափ ա անկախության։ Եվ մենք էլ օգտագործում ենք այն դեպքերում, երբ որ ուզում ենք երկու հատ փոփոխականի միջև, ասենք, mutual information-ը սարքենք 0, ու այդ դեպքում ոնց որ ցուցադրվում, որ երբ որ այս կրիտերիան 0 է տալիս, այն էլ պետք է լինի 0։ Այսինքն ոնց որ այդ տենց ենք մենք այս հարցին մոտեցել, իհարկե ոնց երկու փոփոխականները սարքել անկախ կամ իրենց ինֆորմացիան պակասացնել, ու մենք նաև այդ խնդրի հետ աշխատելուց ընգնում ենք այս robust learning կոչված երևույթի դաշտը, որը նշանակում է, որ ունենց բաներ սովորել, որ լավ generalize-ը լինի մի քիչ տարբերվող distribution-ների վրա։ Հիմա ոնց որ երբ որ տեսնում ենք հոդված robust learning with Hilbert Schmidt independence criterion, թվում է, թե լրիվ նույն բանն է, ինչ որ մենք ենք անում, ու հարց առաջանում, թե ինչ են անում, բայց որ կարդացինք, պարզվեց ինչ որ տարբերություններ կա այս էական, ու ահագին հետաքրքիր է, որտեվ ինքը նախ ավելի նորմալ է բացատրում, թե սա ինչ է։ Մենք օրինակ այդքան առանց շատ խորը հասկանալու ենք էլի սա կիրառում, ու հետաքրքիր հարցադրումներ է անում, ու նաև հետաքրքիր էքսպերիմենտներ կա դրա համար։ Ոնց որ տենց ընկանք սրա վրա, ու որոշեցի, որ սոթիկի մի հատ արժի սա քննարկել։ Տեսեք ինչ ասում, ասում է, մենք կփորձենք սովորել համատաբար robust ռեգրեսիայի կամ կլասիֆիկացիայի մոդելներ օգտագործելով այս Hilbert Schmidt-ի կրիտերիան, ու հիմնական գաղափարը իրանց մոտ էն ա, որ ասում է, մենք ընենց lossy ֆունկցիա ենք դնելու, որը լինելու է հենց այս իրականում, հա, որը ապահովում ա, որ ոնց որ այ նայեք ինչ ասեմ, distributions of residuals between the label and the model prediction, այսինքն ասենք ես ունեմ մի հատ մոդել, որը ինչ որ բանա կանխատեսում, ու ինչ որ սխալներ է անում, հա, տարբեր օրինակների վրա տարբեր չափով, ինքը ասում է, որ ես ուզում եմ, որ այդ սխալները լինեն անկախ իմ data-ից, այսինքն իմ x-երի distribution-ից անկախ լինի սխալները, ասենք եթե ես ինչ որ մի օրինակի վրա սխալ եմ անում, այդ կախված չլինի նրանից, որ ասենք այդ օրինակը ինչ որ հատուկ ձևի է, հա, օրինակ ասենք, չգիտեմ, եթե նկարներ եմ անում, նկարներ եմ կլասիֆիկացնում, նա չլինի, որ ասենք կարմիր նկարների վրա ավելի շատ սխալ անեմ, քան կապուտ նկարների վրա, հա, ոնց որ այս կարգի մի հատ իդեա է դնում, ասում եմ, հա, հրանտ բանի ստանդարտ ռեգրեսիայի ենթադրությունը, որ սխալները նորմալ են բաշխված ու բանից կախված չեն, x-ից կախված չեն։ Հենց այդ չի։ Լսի, երևի թե այդ է, բայց ըստ երևույթին ստանդարտ ռեգրեսիայի լուծման ալգորիթմը դա չի երաշխավորում։ Չի երաշխավորում։ Այսինքն ինքը ենթա հույս ունենք, որ այդպես է։ Հա, հետո մենք հասկացա։ Մենք գնանք։ Ուրեմն տեսեք ինչա ասում, տերմինը դրա բանն է, unsupervised covariate shift։ Covariate shift նշանակում է, որ իմ
բաների, ոնց որ փոփոխականների input-ի փոփոխականների, հա, կորելացիաները կարողա տարբեր լինեն բանում, տեսեթում, իսկ unsupervised նշանակում է, որ ես target distribution-ի ոչ մի օրինակ չունեմ, այսինքն ես սովորելու եմ իմ ունեցած իմ տեսած distribution-ի վրա, ու ես իմ համար այդ target-ը լրիվ անհայտ է։ Հեսա սրա մասին կասենք, թե սա կարևոր։ Ու մի հատ այսպես assumption կա, այդ covariance shift-ի սահմանման մեջ է մտնում, որ ոնց որ x-երի, եթե դու x-ը գիտես, այդ x-երի վրա y-ների distribution-ը target-ում նույնն է լինելու։ Covariance shift-ը այն է, որ ոնց որ p-x-ը փոխվում է, բայց p-y given x-ը չի փոխվում։ Ոնց որ labeling ֆունկցիան մնալու է նույնն է, էլի, հա, որը ոնց որ տրամաբանական ընդդրությունն է։ Հիմա ասում եմ, մենք ցույց կտանք, որ ահագին հետաքրքիր արդյունքներ ենք ստանում, ու ինչ որ մի հատ կորած խնդրի համար էլ բջիջների միկրոսկոպիայի նույնիսկ ինչ որ state of the art։ Բայց ես հենց բան չի ասում, պետք է ավելի մանրամասն։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ իրենք ենթադրում են, որ այդ PYX-ը եթե նույնն է, ապա մեր լուծումների բազմության մեջ, հա, մեր ստացած իդեալական train արված մոդելների, հնարավոր մոդելների բազմության մեջ մի հատը կա, որը որ լավն է։ Մի հատը կա, որ չօդկի աշխատում է։ Հա։ Մնացածի վրա։ Հա, ընդհանրապես հեսա մի քիչ էլ իշնենք։ Ես ինձ թվում է, ես հասկացել եմ ես covariance shift-ի բանը, ինտուիցիան հեսա կասեմ։ Հա, օքեյ։ Так. В общем, robust մոդելների ռեկլամա, հա, որ ունես բաներ, որ ուրիշ distribution-երի վրա էլ աշխատի, եւ այստեղ հիշում եմ domain adaptation տերմինը, որի մասին ինձ թվում է մի քանի անգամ խոսել ենք, ես ցներ, որ դու սովորում ես ինչ-որ նկարների distribution-ի վրա, ու հետո ունես նոր distribution նման նկարների, որտեղ ասենք class-երը նույնն են, բայց ուրիշ ձևի նկարներ են, հա, օրինակ այդ class-ի բաննավոր վերցնում ես, ասենք ֆոտոների վրա սովորում ես, հետո պետք է ձեռով մատիտով նկարածների վրա աշխատի, հա, այսինքն ոնց որ distribution-ը փոխվում է, ու դու ունես լիքը մատիտով նկարած նկար, բայց դրանց վրա label-ները չունես, այ կարաս adaptացնես, հա, այդ խնդիրներն է domain adaptation-ը, ու սա դրա հետ մի թեթև կապ ունի։ Հիմա տեսեք ֆորմալ ոնց է սահմանում, ասում է, եկեք ունենանք երկու հատ փոփոխական x, y, x-ը ես x բազմությունից, այ y-ը y, ու y-ը եկեք համարենք թվեր, ունենք p source distribution, հա, որը ոնց որ ես մուտքային իմ training data-ի distribution-ն է բաշխումն է, x-երը իմ օրինակներն են, y-ը պիտակները։ Հիմա ասում եմ, մեր նպատակը ի՞նչն է։ Մենք ասում եմ, ուզում ենք այնպես այնպիսի մոդել գտնենք x-ից y կանխատեսող, որ target բաշխման վրա ինքը նորմալ աշխատի։ Covariance shift-ի դեպքում ենթադրությունը հետևյալն է, որ target-ում ու source-ում այս պայմանական հավանականությունները նույնն են։ Բայց IS marginal բաշխումը, հա, այսինքն եթե մենք նայում ենք p source x-ը, թե վենք x-երի տարածության մեջ որ մասն ենք տեսնում, այդ բաշխումները կարան տարբեր լինեն source-ում ու target-ում։ Եվ unsupervised, որը նշանակում է, որ մենք target domain-ից ոչ մի հատ x կամ y չենք տեսել։ Հիմա ասում է, causal inference-ի համայնքում sense մի հատ խնդրի դրվածք կա, որը ասում է, մեզ կարծիքով շատ լավ բան է։ Ասում է, եկեք համարենք, որ կա մոդել, որի համար տեսեք ինչ է ասում, որ y-ը կարելի է ստանալ մի հատ f աստղանիշ ֆունկցիայից, f աստղանիշը մի հատ անհայտ ֆունկցիա է, որը որ կիրառում ես x-ի վրա ու իրան գումարում ես ինչ-որ noise, ինչ-որ epsilon, ստանում ես y-ը։ Պայմանով, որ epsilon-ը ու x-ը անկախ են։ Հա, այս այն պայմանը, որի մասին խոսում ենք։ Այսինքն, համարում ենք, որ իրոք գոյություն ունի մի հատ այնպիսի f աստղանիշ, որը
կարող են մակ պիտակը ինչ որ սխալով ու այդ սխալը ինքը ընդհանրապես կախված չի x-ից ոչ մի ձևով կորելացված չի հիմա ասում է եթե բայց մի հատ մի կներես էլ էս այդ մի փոքր վերև բարձրն է sense source-ի target-ը բա այս մասը հիմա որ էս p target y given x-ը ասա p source target p source y given x այս x-ը ինքը այն օրինակը որ ասենք խոսքի մնիսն է մեկը սև ֆոնի վրա մեկը կապուտ ֆոնի վրա մեկը կարմիր ֆոնի վրա դու ինչ որտես բան ասես չէ այս իրոք է դա ուզում ասի որտեվ այս x-ը ես ոչ ճոգում համ target-ի համ source-ի դեպքում ասենք լրիվ նույն x-երի բանն է դրանք նույն x-երի set-ն է, որի վրա համ p target կա, համ p source կա։ Ոչ թե x-երն են տարբերվում target-ից source։ Նայ, այսինքն երկու դեպքում է կոմոդ համ սև ու կարմիր բան է, պրոստը ինչքան ճոգում target-ում ենթադրենք կապուտներն են շատ, իսկ source-ում կարմիրներն են շատ։ Նայ, ոնց որ ընդհանրապես ասածը տենց են նայում, հա, ասենք եթե ես էս իմ բանն է, չգիտեմ x-երն է, ասենք թե source-ում sense են իրանք հանդիպում։ Հա, չգիտեմ։ Target-ում կարող է sense են հանդիպում։ Հա, հա, օքեյ։ Բայց նենց է, որ համ source-ում, համ target-ում դու երկուսն էլ ունես ոնց որ։ Հա, նայ, ոնց որ այդտեղ հարցը այն է, թե 0 է սրանք ինչ որտեղ դառնում են, թե չէ, էլի։ Ահա։ Այսինքն հիմա դառնում են, թե չէ։ Դրանց ասած support-ը այդ ոնց որ այդտեղ չի շեշտվում։ Okay։ Հեսա մի քիչ հետո կնայենք, ինձ թվում է իրանց օրինակներում կա որ 0-ի ալնում ու ինձ թվում է covariant shift-ում, ուղղակի այդ 0-ն ինչ որ դժվար handle արվող դեպք է, էլի, որտեղ գիտեք, սենց մի հատ մոտեցում կա, որ եթե ես ունեմ կարմիր distribution-ը, ապա ես կարամ training-ի ժամանակ իմ կապուտները scale անեմ ըստ կարմիրների։ Այսինքն ոնց որ resampling անեմ, հա, ասենք այս կապուտներից ուրա։ Հա, ասենք թե այս սրանցից շատ վերցնեմ, որտեվ ես գիտեմ, որ այս կոմերից կարմիրում շատ ալինելու։ Կարմիրը քո տեստն է, կարմիրը target-ն է։ Ուզում եմ ասեմ, իմ տեսած գրականության մեջ covariant shift-ի այդ տրուկը արվում է։ Իսկ այդ նշանակում է, որ 0 չպետք լինի, էլի, որտեվ եթե 0 լինի, ինքը չի կարա այդ դրուքը։ Պրոստը չի կարան, էլի, այդ դեպքում։ Մեկ է online offline-ի ձևակերպում կա խնդրում։ Ասենք test time target-ի վրա որպես offline կարաս աշխատես, չէ՞։ Եթե դու ասում ես p y given x-ը բանա, նույնա, ես կարամ ենթադրեմ, որ ասենք n distribution-ը, որը որ ունեմ y-ների իմաստով, ունեմ fixed data set-ի համար, train-ի data set-ի համար source։ Նույնը կունենամ output-ի համար, դրա համար էլ կարամ խոսքի օրինակ threshold բան անեմ, adjust անեմ ու ստանամ նույն distribution-ով label-ներ target data set-ի վրա։ Դրանց պետք է լավաս target distribution-ին access։ Հիմա դա online-ն է, թե offline-ն է, նկատում եմ ինչ խնդիր բան բաբշե դիտարկում են կամ էս fix-նա որ մենակ online-ն ալնելու այդ տերմինը հա երևի թե այդ իմաստով online, այսինքն դու չես ունենալու test set-ից մեծ batch, որ դրանով ինչ որ բան որոշես։ Ինստումենտ իմաստն է էլի էստեղ այդ, որ ասում եմ, ես հենց չգիտեմ թե ինչա ինձ սպասվում, մենակ գիտեմ, որ եթե տեստում ունեմ շունա, ուրեմն դեղելա շուն լինելու, label-ները չեն փոփոխվելու, բայց եթե ոչ մի բան չգիտեմ բաշխման մասին, էլ հենց եւ այդ online-ը արդեն այդ խնդիրը չի լինի, եթե online կանաս հասնես data-ին։ Հա։ Մեկ էլ մի բան էլ տենց որ վերջնական բարձը բանելու համար, փաստորեն էս նոր ասածները հաշվի առնելով, ոնց որ ոչ թե այդքան կապու կարմիրի հարց է, մնիստի ֆոնի, այլ ավելի շատ ոնց որ դու մնիստ ունես train-ի համար, որտեղ 0-ից 9 թվերն են, բայց հիմնականում ասենք 0-ից 7-ն են, ասենք 8-ն ու 9-ը շատ քիչ են,
իսկ ասենք test set-ի մեջ լիքը 8 ու 9 կա, խոսքի, իսկ այն մնացածն ինքի չէ, ոնց որ ավելի անալոգիան ավելի շատ այդ կոմա, քան թե ուրիշ։ Ոնց որ ցե։ Դի շոտկի ֆիթանում ա սրան, հակառակը օրինակ ես չեմ կարծում, որ կարելի ասել, էլի որ մենակ այդ խնդիրն ա ծածկում։ Երևի շատ շատ ավելի լայն խնդիրներ ա ծածկում, էսի։ Հա, բայց ոնց որ իմ ասած case-ը ոնց որ Ну, չգիտեմ, հիստոմ SS նկարը եւ այս բանը, բանը ձևերը ոնց որ ավելի շատ այդ են ասում, քան թե կարող է ավելի շատ բան են ասում, քան թե իմ ասածը, բայց իմ ասածը նաեւ ասում են ոնց որ այդ բարդ кейսը, էլի։ Ինչոգելով հենց մենակ Արսենի ասածնա ծածկում, այսինքն ունես մենակ այստեղ տարբերությունը ո՞րն է, որ դատան է ուրիշ ուղակի, մնացած ամեն ինչը նույնն է, այսինքն էլի 8-երը 8-երեն 9-երը 9-երեն, ուղակի մի քիչ նրանից է տեսել, մի քիչ քիչ նրանից է տեսել։ Նույն խնդիրն է էլի գալիս։ Ուրիշ բան ինչ պետք է ասքի չեմ պատկերացնում։ Նայեք։ Ուրեմն այն Արսենի ասած սցենարը, երբ որ մենակ տարբերությունը Y-ների բաշխումն է, այդ ուրիշ տերմին ունի, կոչվում է label shift, ու այդ դրա համար առանձին խոսակցություններ կա։ Այս դեպքում դուք կարաք հանգիստ ենթադրեք, որ source-ում ու target-ում, ասենք label-ների distribution-ը նույնն է լինելու։ Հա, իմ ասածը PX-երի վրա արդեն տարբերություն կա, չէ՞։ Հա։ Հա, բայց չէ, PX-երի վրա ստել ասում PX-երի վրա տարբերություն։ Այդ դուք label shift-ում էլ կարա ալնի այդ X-երի տարբերությունը, բնականաբար, որտեղ ասենք, եթե այնտեղ 8-երը շատ են, իսկ տեստում քիչ են, բարձա որ ստեղ էլ ստացվելու է, որ X-երում էլ այդ տարբեր էլի։ Բայց ասում ես ասես իմ ասածում հենց PY-ներն են տարբեր տեստում ուտրանը, ոչ թե PX-ը կամ PXY-ը, այլ հենց PY-ները։ Այստեղ ոնց է մատիտով նկարած ու իսկական նկարներ ունես, source-ում 90%-ը իսկական նկարներ են, 10%-ը մատիտով, target-ում հակառակն է, բայց նկարների, այսինքն եթե նկարը ուրեմն կատու է, երկու տեղն էլ նույն ձևի է, էլի, այսինքն ոնց որ վերստես կոպիտ ասած source-ի նկարները բռնես բանով, գանով սարքես պատկերացա մատիտով նկարած։ Այս օտակի կապուտ կարմիր անալոգիան ավելի մոտիկ էր, քան թե մեզ երկրորդ ասացի։ Կապուտ կարմիր օթինի մոմենտը դնել։ Հա, օքեյ։ Բայց որ մի երկու հատ պատկերացնեք, մի երկու հատ լավ օրինակ վերածել նաեւ այստեղ ինչ։ Հեսամ գնանք ինչ օրինակներ են բերում ու ճիշտ ասած ընդքան լավը չեն։ Ումա մեր խոսացածները վերջում ավելի լավը դուրս կգան։ Տակ հիմա տեսեք, ոնց որ իրանք ասում են, ես ուզում եմ այնենց սովորելու process ունենամ, որը IS կունենա իր հիմքում։ Հա, հիմա եկեք մի հատ տեսնենք ինչ է ասում։ Այստեղ մի հատ հետաքրքիր կտոր կար, որ վստահ չեմ, որ հասկացել եմ։ Ասում է, տեսեք, եթե բավականաչափ շատ sample-ներ կան ու բավականաչափ լավ մոդելների ընտանիքա վերծրած, հա, որտեղից էս F astonish-ը մենք մանենք գալի, ապա ասում է իրականում covariate shift-ի հարց կարա չառաջանա էլ, էլի։ Այսինքն այդ հարցը ինչ որ ձևի հնչի չէ, կարծեմ, որ ոնց որ ուզում ասի կա էլի բավականաչափ լավ ֆունկցիա, որը մենք սովորական ձևերով էլ կգտնենք, եթե leak sample-ներ ունենք, հա, եթե ասենք շատ մեծ թվով sample-ների վրա հաստում ենք 0 error-ի, ապա հավանաբար այնպես բան կթելենք, որ այդ ամբողջ x-ի վրա լավ է աշխատում, էլի, նաև էս քիչ հանդիպող տեղերում։ Բայց ասում է, երբեմն մենք ոնց որ այդ պայմանները չունենք, այսինքն մեր մոդելների class-ում կարող է այդ լավը չկա կամ բավականաչափ sample չունենք, ու ասում է, եթե ստանդարտ մեթոդները օգտագործում են unlabeled data target domain-ից, հա, ապա մենք լավ պետք է մի հատ ենթադրենք, որ ոչ մի բան չունենք test set-ից։ Դրա համար ասում եմ, եկեք անենք հետևյալը։ Ասում եմ, մենք հասկացանք, որ y-ից հանած այս ֆունկցիայի, այս լավագույն ֆունկցիայի output-ը պետքա լինի անկախ x-ից։ Հիմա ասում եմ, մեր սովորական կորստի ֆունկցիաները, որ օգտագործում ենք, իրանք գտնում են մի հատ այնպիսի f գլխարկ, որոնց համար f գլխարկը մոտ է y-ին։ Հա, կամ ասենք այս բանը likelihood-ը y given x-ը բարձր է առնում։ Հիմա ասում եմ, մենք անում ենք մի քիչ ուրիշ բան։ Մենք գտնենք այնց f գլխարկ, որ y-ից հանած f գլխարկը լինի անկախ x-ի distribution-ից։
Okay, հենց այդ եմ դնում իմ նպատակը ոնց որ։ Այս մոտիկությունը բանը ոնց որ թող դրանից հետևեն էլի, ոչ թե ես գնամ մոտիկության հետևից, հետո նայեմ անկախ եղավ թե չէ։ Պատկերացնում եք։ Ու ասում եմ, ես ոնց որ գիտեմ մի հատ ձև անկախություն չափելու, դա Հիլբերտ-Շմիդտի անկախության կրիտերիան է, որը ասում եմ ոչ մի տենց ենթադրություն չի դնում էպսիլոնի տեսքի վրա, ու ասում եմ, այս ձևի լոս կիրառվել է արդեն քոժել ինֆերենսում վերջերս, և ասում եմ, որ այս մասն է երևի ահագին հետաքրքիր, անդ քո հարցը։ Հրանտ ջան, ձեր քեզ չենք լսում։ Հա, իրամոտ խնդիր կա էսա։ Մեկը լնում է։ Դի վերջը չպարզվեց, ինչից էր կոմպից էր, զումից էր։ Չէ, չպարզվեց։ Հիմա լավ է։ Հա։ Հա։ Այդ կոմպից է։ Լավ, ուրեմն տեսեք ինչ ասում, որ ասում է, երբ որ մենք օրինակ քառակուսային լոս ենք դնում կամ մոդուլով լոս ենք դնում, ապա այդ դեպքերում ոնց որ ենթադրությունը այն է, որ այդ էպսիլոնը ինքը գաուսյան է կամ լապլասյան։ Հա, ստանդարտ սովորելու մեխանիզմներում։ Իսկ այս մեթոդը ինքը ոչ մի ենթադրություն չի անում էպսիլոնի տեսքի վրա։ Չգիտեմ ես ինչքանով է կարևոր, բայց ինչ-որ հետաքրքիր բան ասա ասում, որ ասում է, իմ համար նոյզը այնքան որ անկախ լինի X-ից, բայց թե ինչ լինի, ինչ ուզում է լինի, սենց մի հատ տարբերակում եմ ցնում։ Դժվարանում սա հետևանքը… Տարբերակում մի հատ եք ասես, չջոգի։ Այն լոսերը, որ մենք սովորաբար օգտագործում ենք նույն ռեգրեսիայում կամ նման տեղերում, եթե վերցնում ենք, ասենք, fx-ի ու y-ի հեռավորությունը մինիմիզացնում ենք, այդ դեպքում ոնց որ ենթադրությունը այն է, մոդելի տակ էլ, որը հաճախ չենք էլ ասում, որ այդ նոյզը, հա, այս նոյզը, ինքը գաուսյան է բաշխված, կամ եթե մոդուլ ենք դնում, ապա լապլասյան է բաշխված։ Իսկ այս Հիլբերտ-Շմիդտով իջացնելու դեպքում մենք ոչ մի ենթադրություն չենք դնում, թե ոնց է բաշխված։ Մեր միակ բանը այն է, պայմանը այն է, որ ինքը լինի անկախ, բայց թե ինչպես է բաշխված ու անկախ, դա կարևոր չի։ Հրանտ, նույնիսկ կարելի է ասել, որ այդ բանի ստանդարտ ռեգրեսիայի դեպքում մենք հակառակ կողմից ենք սկսում, այսինքն մենք ենթադրում ենք, որ մոդելը դա ոնց որ միջին, ինչ որ միջին բանն է, գումարած գաուսյան նոյզ, այդտեղից ստանում ենք քառակուսային բանը։ Հա։ Իսկ ինքը ասում է, ես այդտեղ ոչ մի ենթադրություն չեմ ուզում անեմ, ուզում եմ ընդամենը անկախ լինի, ոնց բաշխված կլինի, դե ուրեմն ոնց կստանանք, էլի։ Ես տենց հասկացա։ Հա, հա, համաձայն եմ։ Ուրեմն հիմա այս նախադասությունը կարող է օգնի, ասում է, covariate shift-ը շատ վնասակար է, երբ որ target distribution-ը ավելի շատ mass-ա ունի x-ի n հատվածի վրա, որտեղ մոդելը վատ է աշխատել։ Հետևաբար մենք ոնց որ ուզում ենք robust լինենք, եթե ուզում ենք robust լինենք unsupervised իմաստով covariate shift-ի նկատմամբ, այդ նշանակում է, որ ոչ մի ենթապոպուլյացիա չպիտի լինի, որի վրա էապես վատ է աշխատում մեր մոդելը։ Ու ասում եմ, մենք կարանք ոնց որ հասկանանք, որ սա կարող է ընդհանուր մոդելի պերֆորմանսի վրա վատ անդրադառնա, բայց ոնց որ մեր համար ամենակարևորը այդ է, որ ոնց որ մութ զոնա չլինի էլի մեր source distribution-ի մեջ։ Եվ հիմա մի հատ օրինակ եմ բերում, որը կարող է հագին բան բացի լինայք։ Ասում եմ, ես ունեմ x, որը հավասար է
0 կամ 1, հա, պատկերացրեք երկու հատ կետ է։ Եվ ունեմ y, որը հավասար է x-ին։ Ոնց որ x-ը փոփոխականը սա, այս մեծ այս ծուռ x-ը space-նա։ Հիմա ես մի հատ ոնց որ այս երկու կետերի վրա մի հատ բաշխում ունեմ, մի հատ պատահական փոփոխական ունեմ, որը x-նա եւ y-ն էլ հենց հավասար է դրան։ Հիմա պետք է ասեմ x-ի բաշխումը, չէ՞, ասենք x-ը ոնց է բաշխում 0-ի ու 1-ի միջև։ Ասում եմ, որ եկեք x-ը 0 լինի epsilon հավանականությամբ, 1 - epsilon հավանականությամբ լինի 1։ Okay, եւ ենթադրենք, որ երկու հատ ֆունկցիա ունեմ, այստեղ բան է, այս հիպոթեզիս կլաս բան, որ ասում է, այսեն learning theory-ի կոնցեպտներով է էլի խոսում։ Հիշում եք մի անգամ Հինասյան Գևորգն էր պատմում, ոնց որ այն որ ասում ենք ունենք ֆունկցիաների ընտանիք, որի մեջից ման են գալի մեր ուզած ֆունկցիան, հա, օրինակ նեյրոնային ցանցերը, այստեղ է դրա անունը հիպոթեզիս, հիպոթեզների դաս է, ու ասում են, եկեք ենթադրենք մեր հիպոթեզների դասը կազմված է ընդամենը երկու ֆունկցիայից, ու մենք պետք է ընտրենք այս երկուսից որն է մեր խնդրին լավ բռնում։ Երկու հատ ֆունկցիա է h1, h2։ Ասում են h1 ֆունկցիան բոլոր x-երի համար տալիս է 1։ Իսկ h2 ֆունկցիան բոլոր x-երի համար տալիս է x-ից հանած 0,0,1-ը։ Հիմա դասը ճիշտ պատասխանը այն է, որ y-ը հավասար է լինի x-ին։ Չէ՞։ Այսինքն մեզ պետք է հենց y-ը, հենց h-ը հավասար է x ֆունկցիան։ Բայց մենք դրա փոխարեն ունենք երկու հատ ֆունկցիա, մեկը որ կոնստանտ 1 է, մյուսը որ համարյա x-ն է, բայց մի քիչ շեղած։ Հիմա ասում եմ, որն է լավը այս երկուսից։ Հիմա ասում եմ, տեսեք, եթե էպսիլոնը լավ փոքր լինի, հա, այսինքն մի շատ փոքր հավանականություն կա, որ x-ը ստանում է 0, ինքը համարյա միշտ 1 է ստանում, ապա օրինակ mean squared error կամ որևէ normal loss փոքրացնող ֆունկցիաները, ալգորիթմները կընտրեն այս h1-ը։ Հա, որտեղ ինքը այս էպսիլոն հավանականությամբ կսխալվի բավական շատ, հա, ասենք 1 չափով, բայց եթե էպսիլոն փոքր է, այդ կլինի քիչ։ Իսկ եթե s ընտրի, միշտ ինքը 0,0,1-ով սխալ կլինի։ Պատկերացրիք։ Հիմա ասում եմ, որ եթե ես ուզում եմ անկախություն, ընդհակառակը ես կընտրեմ h2-ը։ Ինչի՞, որովհետև այս դեպքում h2-ի սխալը ինքը միշտ 0,0,1-ը, ու ինքը կախված չի x-ից։ Կախված չի նրանից x-ը 0 էր թե 1։ Իսկ այսը սխալը կախված է x-ից, որտեղ երբ որ x-ը 1 էր, ինքը ճիշտ է, իսկ երբ որ x-ը 0 էր, ինքը սխալ է։ Այսինքն իր սխալը կախված է x-ից։ Հիմա ասում է, որն է լավ, որն լոսի տված պատասխանը մեր համար կլինի նախընտրելի։ Դա կախված է նրանից, թե մենք ինչ test distribution ենք սպասում։ Օրինակ, եթե test distribution-ը լինի նույնը, ինչ որ է source distribution-ն, ապա կարանք հենց h1-ն վերցնենք, 1-ը շատ քիչ է հանդիպում x-ը 0, այդ դրա վրա հաթո սխալ ասի, բայց գոնե մնացածի վրա շատ ճիշտ կասի։ Բայց եթե մենք կասկածում ենք, որ կարող է ապագայում այս հավանականությունը epsilon չլինի, ավելի մեծը լինի, այդ դեպքում արդեն նախընտրելի է այս մյուս վերսիան, որովհետև ասենք, եթե չգիտեմ 50% հավանականությամբ x-ը 0 եղավ, 50% հավանականությամբ x-ը 1 եղավ բանում, target distribution-ում, այդ դեպքում արդեն մենք test set-ի վրա այս մի ֆունկցիան կեսը կտա սխալ, կեսը կտա ճիշտ, իսկ այս ֆունկցիան էլի բոլորի վրա նույնքան իր ստաբիլ error-ը կտա։ Okay, այս օրինակը տենց մի քիչ գոնե բացում է, չէ՞, երևի թե ինչ է կատարվում։ Այս մա հասկանալի է։ Հիմա ասում ինչ է։ Հաստամ էլի, ոնց որ հիմա ֆորսենս նայում ես, այս օրինակի հիմնական խնդիրը այդ ֆունկցիաների ընտանիքի վատ ընտրությունն է, չէ՞, ավելի շատ, որ եթե ընտանիքը սենց շատ վատն է, միջից որը ջոգենք։ Հիմա բայց մեր դեպքում տենց չի լինելու, չէ՞, որ
ֆունկցիաների ինչ որ sense տարօրինակ ընտանիքն է ամեն դեպքում է sense այսամ մեծ ամենից ծածկող ֆունկցիաների ընտանիքը լավ բայց եթե նույնիսկ ամենից ծածկող է ասենք սրան ավելի մոտ ֆունկցիաները ու սրան ավելի մոտ ֆունկցիաները հա որը ավելի լավ loss կտա մենք ինչ որ օպտիմիզացիայի process-ով ման են գալու չէ ոնց որ այնպես շատ երաշխիք չկա էլի որ մենք հաստատ ամենալավը գտնելու ենք չէ ոնց որ ասում եմ մենք պետք է մեր նպատակները ճիշտ դնենք էլի սկզբից ոդվացի ստրուկտուրան հետեւյալն է ասում եմ մենք ցույց ենք տալու որ մեր ուզած օբյեկտիվը ահագին լավնա այս learning theory-ի իմաստով ան այդ գեղուկի պատմածում կար է ինչ-որ Rademacher complexity կապաների, ֆունկցիաների դասերի, որ եթե վերջավորա, հապավոշում դրա վրա հնարավորա սովորել, հետո ասում ա մենք ցույց կտանք, որ լավ չեմ հասկանում ինչ ասում, հեսա մի հատ արդյունքների մեջ կնայենք, ոնց որ ասում ա այս loss-ը, որը մենք մինիմիզացնում ենք, ինքը այս խնդիրների համար տենց լավ լոս այլ ինքը վատագույն դեպքն է մինիմիզացնում բայց վստահ չեմ որ ես լավ հասկանում եմ այս կետը ինչ որ էքսպերիմենտներ կանենք եւ կոդ կտանք ասում եմ բայց հիմա հələ մի հատ եկեք այս դժվար մասը մարսենք ի՞նչ է Սիլբերշմիդի կրիտերիան ուրեմն տեսեք կա մի հատ sense ձյաձյա գրետոն որը ոնց որ sense ահագին հետաքրքիր դեմք է UCL-ում ըստ Google-ի ունի 55 hash index եւ sense leak-ը kernel-ների եւ test-երի հետ կապված հոդվածներ ունի NIPS-երում, JML-ներում եւ այլն, չոր հետաքրքիր ձեզը։ Ասում եմ, տեսեք ոնց է տրամբանությունը։ Ուրեմն եթե ունենք երկու հատ փոփոխական A ու B, պատահական փոփոխական են։ Ասում եմ, մենք գիտենք, որ եթե այդ երկու փոփոխականների կովարիացիան 0-ի է, այդ չի նշանակում, որ իրանք անկախ են։ Հա, եթե անկախ են կովարիացիան 0-ը, բայց հակառակը ճիշտ չի։ Բայց կա sense մի հատ պնդում, որ եթե մենք վերցնենք աշխարհի բոլոր անընդհատ ֆունկցիաները եւ սահմանափակ S ու T, հա, եթե կամայական S-ի ու T-ի համար ան անցկացնենք S-ով, T-ն անցկացնենք B-ով, B-ն անցկացնենք T-ով եւ հաշվենք իրանց կովարիանսը ու լինի 0, ապա այդ կնշանակի, որ այս երկու փոփոխականները իրոք անկախ են։ Չէ՞, որտեղ էս կովարիանսը ոնց որ գծային կախվածությունն է բռնում։ Հիմա ասում եմ, եկեք անճոռնի ֆունկցիաներով փոփոխականները ձևափոխենք, եթե այդքանից հետո ինքը էլի մնաց անկախ, ուրեմն էլի մնաց առանց կովարիանսի, ուրեմն ինքը անկախ է։ Ուստեղ հղվում է ինչ-որ մի հատ 19-րդ դարի հոդված։ Ես ոնց որ դասական այլ Ռենիի արդյունքա on measure soft։ Իրականում հա լավ բան է արած, extend-ը արած այդ կովերսի բանը, բայց բանը այդ S-նուտեի հարցը ոնց է պետք լուծվի, ասենք այդ ուր դուս պետքա վերգալ մի բան։ Հիմա դες ինչ ասում։ Ասում ա, որ ես գրետոնի մի հոդվածում վերջերս ցույց ա տրվել, որ պետք չի մանգալ աշխարհի բոլոր սահմանափակ անընդհատ ֆունկցիաների մեջ պետքա վերցնել F ու G այսպես կոչված reproducing kernel Hilbert space, հա, որոնք ինչ որ ֆունկցիաների տարածություններ են universal kernel-ներով, հեսա կնայենք մոտավորապես այդ ինչա, ու եթե այդ դրանց մեջի բոլոր ֆունկցիաներով supremum-ը վերցնենք այսրա, ապա ու դա լինի 0, ապա դա անկախություն է։ Այսինքն ոնց որ ֆունկցիաների ընտանիքը եկեք այս սրանց այս դաշտով սահմանափակենք ու այդքանը կհերիքի։ Ուսա ոնց լավի լսնում ա, հա։ Հա։ Թե պրոստա ասում է, էսի տենց հերիք ա ուղակի։ Էսի տենց բավականաչափ ուժեղ ա։ Չգիտեմ ապացույցը։ Որտեվ շատ ժամանակ կարող ա հենց ուղղակի բավականաչափ ուժը հերիք լինի։ Իշմ ես են նախորդ երկու բան առաջ, սեմինար առաջ խոսում ենք նրա մասին, որ այդ կովերանսի կորելացիայի այդ գծային
ու mutual information-ի մեջ ինչ բան, արանքում ինչ որ բան կարա լինի, օգտակար, որ էդի ավելի լավ կլինի օպտիմիզացնել։ Դրան նման բան կարող է լինի, բայց կոնկրետ այս RKHS-ը ինքը այնպես չոտկի բան է տալու, mutual information-ը վերջում տալու, թե այնպես մեջտեղը բան, այդ եմ ուզում հարցնեմ։ Ես ես դրանից հասկանում եմ, որ տալուա ամբողջական անկախություն։ Information դժվարանում եմ ասել, բայց անկախություն, հա, այսինքն ոնց որ եթե 0-ա, հա, նաև mutual information կլինի։ Հա, դա էդ իմաստով էլի ոնց որ, ուղղակի։ Հա։ Ու որ սա արդեն ինչ որ ձևի կարելի է հաշվել եւ համարժեք է անկախության տեսակետից։ Հետո ասում է, որ մյուս հոդվածում ցուցադրվել, որ այս Հիլբերշմիթ ինդիպենդենս կրայտերիոնն է սահմանվել, որը ոնց որ այ դրա համար է, այ սրա համար է upper bound ու էլ ավելի հեշտ է հաշվել։ Նայ, որտեվ այդ վերևինը կոնկրետ շատ նման է խոսքի օրինակ ինչ որ adversarial training-ի, հա, վեկալում ես բան ես անում, այդ S-ը դու թե այդ ոնց որ գեներատորը լինեն։ Просто train is անում ու էդի ոնց որ փորձում է հանի այդ բանը, կապը։ Փորձում է գուշակի, այն էլ ասում է նեծարար, որ չգուշակի։ Այսինքն փաստացի այդ կով SATB-ն դինելու է քո գեներատորի լոսը ու դու հետո ուզենալու ես էդի օպտիմիզացնես։ Էդի նշանակես որ քիչ է բանը դիալի։ Էդի ոնց որ adversarial setup-ը կոնկրետ ասում եմ, որ ես պետք է սուպրեմում վերցնեմ, էլի, այսինքն եթե դու adversarial-ով չես գտել, դա լավ ոչինչ չի նշանակում։ Ոնց որ այդքանը հաշվի առնելով, էլի։ Okay. Հիմա եկեք մոտավորապես փորձենք հասկանանք, թե այս ինչա։ Ուրեմն տեսեք, ասում եմ, եկեք ենթադրենք, որ կա մի հատ X տարածություն, այսի մեր data-ի տարածությունն է։ Հա։ Եվ ես վերցնում եմ իմ data-ի տարածությունից դեպի իրական թվեր ֆունկցիաների տարածությունը։ Այսինքն այս f-ը, հա, ինքն իրանից ներկայացնում է ֆունկցիաների տարածություն, որտեղ ամեն մի ֆունկցիան այս բանին, ամեն մի էլեմենտին համապատասխանում է թիվ։ Բայց ասում եմ, ես մի հատ հատկանիշ հատկություն ունեմ ես։ Ասում եմ, մի հատ ուրիշ ֆունկցիա կա, որը անունը դնում ենք կերնել, որը զույգերի համար տալիս է մի հատ թիվ։ Հա, այսինքն ես երկու հատ տարժ որ իմ բանից վերցնեմ, իմ data-ի distribution-ից, ոնց որ այ դրանց համար ինքը մի հատ էս թիվ է տալիս, որին համապատասխան մի հատ էլ արտապատկերման ֆունկցիա կա phi, որը տեսեք ինչ է անում, ասում է, այս իմ x-ի էլեմենտներին արտապատկերում է այդ հիլբերտյան տարածության էլեմենտների մեջ։ Այսինքն, ոնց որ ամեն մի օբյեկտ իմ տարածությունում ունի իր պատկերը այս ֆունկցիաների տարածությունում։ Հա, ու այդ արտապատկերում այս phi-ով է որոշվում։ Ու քանի որ այսի հիլբերտյան տարածությունը այս phi-ն, այս բանը կներեք, այս մեծ f-ը, ինքը հիլբերտյան տարածությունն է, այդ նշանակում է, որ իր մեջ կա արտադրյալի հասկացություն, այսինքն իր մեջ երկու էլեմենտ, որոնք այս դեպքում ֆունկցիաներ են, այդ երկու ֆունկցիաները ունեն ինչ որ արտադրյալ, բայց ասում ես sense մի հատ հետաքրքիր հատկություն է, էլի, որ այդ արտադրյալը այդ տարածության մեջ, եթե ես վերցնեմ երկու հատ օբյեկտ իմ x-երից, հա, մի հատ x1, մի հատ x2 այսրանցից, այս phi-ով գնամ հիլբերտյան տարածություն, գնամ f տարածություն, այնտեղ կստանամ երկու հատ ֆունկցիա։ Այդ երկու հատ ֆունկցիաների արտադրյալը այդ տարածության մեջ ինձ պետք է տա մի հատ թիվ։ Այդ թիվը, ասում եմ, ես կարամ հաշվեմ ունենալով միանգամից այս կերնելը, այսինքն ես կարամ այս կերնելին են x-երը տամ, հա, ոնց որ տեսեք ինչ եղավ, էլի, մենք ունենք x1, որից տանում ենք phi x1, որը մի հատ ֆունկցիա է, եւ phi x2, որը մի հատ ուրիշ ֆունկցիա է։
Հիմա ես ասում եմ, որ այս երկու ֆունկցիաների արտադրյալի թիվը ես կարամ հաշվեմ միանգամից այս տակը, էլի։ Առանց այս f-ի գործողությունը անելու։ Այս տակ կա x1 x2-ը, որը իմ կերնել ֆունկցիանն է միանգամից x-երի վրա աշխատող։ Ինքը հենց այն թիվն է տալիս, որը կստանա, եթե ես այս x-երը արտապատկերեի հիբերտյան տարածության մեջ ու ընդեղ հաշվեի իրենց արտադրյալը։ Այ սրան ասում են reproducing kernel Hilbert space, այսինքն ինքը մի հատ տարածություն է, որի մեջ այդ գործողությունները անելու համար իրականում քեզ պետք չի մտնել այդ տարածություն։ Դու կարաս այս kernel-ով քո հիմնական գործողությունները անես, էլի մնալով այս x-երի մեջ։ Ինքը այդ f-ը կլինի շատ հարուստ տարածություն, շատ մեծ եւ այլն, բայց դու այդ տարածությունում կատարվող ամեն ինչը ոնց որ կարողանում ես այս x-երի տարածությունում պատկերացնես, էլի, x-երի տարածության մեջ մնալով։ Ոնց որ գաղափարը էս է, ու այս հրատակ լիքը տեսություն կա ու լիքը ինտուիցիաներ կա, որոնք իմ համար այնքան էլ հասկանալի չեն։ Մասնավորապես օրինակ այս f-ի ֆունկցիան մի քանի լեկցիաներ էի նայում, ընկալվում է որպես բան, feature extractor, ասենք x-ը մեր data-ի distribution-ն է, f-ին կարանք համարենք մի հատ արտապատկերում, որին տալիս ես դու մի հատ ասենք sample, ինքը տալիս է դրա feature-ները, որոնք կարան լինեն շատ ավելի high dimensional, հա։ Այս այն բանն է, SVM-ի գաղափարի հետ է կապված, էլի, երբ որ դու ոնց որ x-երը արտապատկերում ես մի հատ շատ ավելի մեծ տարածության մեջ, որ եթե քո source տարածության մեջ x, ասենք, չգիտեմ, գծային բաժանում չկար քո երկու կլասերի միջև, ապա այդ մեծ տարածության մեջ արդեն կլինի, իսկ մեծ տարածությունը ոնց է ստանում, քո ամեն մի x-ին համապատասխանացնում ես ավելի մեծ տարածության ինչ-որ վեկտոր, ու այդ մեծ վեկտորների մեջ արդեն այդ իրանք հույս ունես, որ գծով կբաժանվեն, ասենք, կլասերը։ Ու այս f-ն հենց այդ ֆունկցիան է, որը արտապատկելում է քո x-ի օրինակը հիլբերտյան տարածության մեջ։ Բայց ոնց որ գաղափարը այն է, որ քեզ պետք չի լինել այդ գործողությունը անել, որովհետև այդ գործողությունը անելուց հետո, երբ որ դու այն տարածության մեջ ինչ-որ գիծ ես մանգալու, այդ գիծ մանգալը համարժեք է լինելու այս քո x-երի մեջ ինչ-որ sense գործողություններ անելուն, էլի, որը դու կարաս անես առանց այն տարածություն մտնելու։ Մենակ ես կան ունենալով ցուր էտա տրյուկը, որ այս կան քեզ թույլ է տալիս այն տարածության, այդ մեծ տարածության գործողությունները քո x-երի մեջ մոդելավորել։ Չգիտեմ, արժի էլի ինչ որ ուզում եք մի հատ ուրիշ բանով էլ դրա մեջով անցնենք։ Ես չգիտեմ, ավելի շատ բառնում եմ։ Ես այդ x-ը distribution չէ, չէ՞, պրոստը ասենք ինչ որ data point։ Data point-ների բազմություն է։ Մեծ x-ը space-ը։ Դա չէ, գաղափարը դա սպակային հաճախ հանդիպող գաղափար աղբել։ Դա SVM-ում էլ Gaussian kernel-ը, Gaussian trick-ն էլի։ Հա, kernel trick-ն էլի ստանդարտ։ Այնց որ ոնց որ այսքանը հələ կարանք համարենք, որ մարծվում է։ Ես այդ kernel trick-ի սաղ ինտուիցիաները չեմ ընկալում, էլի, ես դրա համար եմ մի քիչ զգուշավոր խոսում, բայց ինքը շատ տարածված իդեա է, հա։ Հիմա դրանից հետո է այս կինոն ստեղ սկսում։ Ինքը տեսեք ինչա ինձ ուզում ասի։ Ասում է, եկեք ենթադրենք, որ այդ kernel trick-ը մենք կարանք անենք ոնց որ համ x-երի վրա, համ y-երի վրա։ Այսինքն, ես ունեմ x-երի տարածությունը եւ y-երի տարածությունը, եւ ունեմ x-երի համար f Hilbert space-ը, y-երի համար g Hilbert space-ը։ Եվ ասում եմ, պատկերացրեք, ունեմ մի հատ sense operator, որը f-երից արտապատկերում է g-եր։ Այսինքն, այդ այն վերևում ստացված ոնց որ Hilbert space-երի միջև օպերատորը։ Ասում է, այդ օպերատորների համար հայտնի է սենց մի հատ գաղափար, այդ օպերատորի նորմ, հա, որը սահմանվում է հետևյալ կերպ։ Եթե ես ունեմ մի հատ օպերատոր, որը f-ից տանում է g, հա, f-ի
ֆունկցիաների նարտապատկերման JS-ի ֆունկցիաների վրա, ապա ես ինչ կարամ անեմ, կարամ վերցնեմ ուրեմն ես ավելի լավ գրեմ, հա, մի ձև նիվարկյան, ասենք ես ունեմ x-ը, x-ի համար Hilbert space-ը f-նա, եւ այդ Hilbert space-ը ունի բազիս, որը ու-ի-երն են։ Մի հատ էլ ունեմ y, որի matrix space-ը, բան է, Hilbert space-ը j-նա, եւ այդ դրա բաներն էլ v-ն են։ Բասը այդտեղ պիտի վելնի սխալը։ Հիմա ասում եմ, եթե ես ունեմ c օպերատոր, որը f-ից տանում է j-ի վրա, հա, ապա ես իրա նորմը կարամ հաշվեմ սենց։ Ես վերցնում եմ f-ի բազիսները, որոնք ու-երն են, այդ ու-երը c օպերատորով անցկացնում եմ, ստանում եմ j, դա բան, j տարածության օբյեկտներ, չէ՞, c ու i-ն ինքը j տարածության օբյեկտ է։ Վենել j-ի բազիսներն էին, ու դրանց արտադրյալն եմ հաշվում j տարածության մեջ բոլոր կոմբինացիաներով, հա, այսինքն վերցնում եմ բոլոր հնարավոր զույգերը առաջինի բազիսից ու երկրորդի բազիսից, առաջինի բազիսի տարերը տանում եմ երկրորդ տարածություն, ու այդ երկրորդ տարածության մեջ հաշվում եմ իրանց արտադրյալի քառակուսին, սա գումարում եմ իրար, այս կլինի իմ օպերատոր նորմը, օքեյ, ասենք մի հատ ինչ-որ նորմի գաղափարը, վստահ եմ, որ սրա տակ էլ կա ինչ-որ ինտուիցիաներ, որ չգիտեմ ես, ես երևի սիմետրիկ չի, չէ՞, -1-ին հավասար չէ, այսինքն j-ի ցավ գնալը բանին էլի նորմին, չգիտեմ, որ լինիարը երևի -1-ը հաստատ կա, հա, եթե f-ի j գնում է j-ի ցավը, հա, չնայած ես որ դեպքում ա մեծանում ես արժեքը, եսին ասենք, եթե c ու i ու i-ները, ոնց որ c ու i-ն հավասար լինի v-ի, այդ դեպքում ինքը ի՞նչ ա ստացվում, երևի այն վաղտա մեծանում, երբ որ դու ասենք արտապատկերումը արեցիր, այդ արտապատկերվող բազիսային վեկտորը այս թազա տարածությունում էլի մոտիկա բազիսային վեկտորներից մեկին, այլ ոչ թե ինչ-որ մի տեղ այստեղ նանգած։ Այդ վաղ կլինի մեծ հավանաբար։ Հա, այդ վեկտորների նորմերի վրա լիմիտ կա։ Ինչ։ Այդ վեկտորների նորմերի վրա սահմանափակում կա։ Օրթո նորմալ է։ Օքեյ։ Հա, դիտեք, սամփակում եք ման, հա։ Հիմա տեսեք ինչ է ասում։ Ասում եք, եթե համարենք, որ այս ֆունկցիան արդեն հավանականային տարածություն է, անգամ դառնաս նրանք հավանականային, հա, որը փոքր բնում է մեր պատկերացումներին։ Այս ուժը ձենը տելի վատացավ։ Նոքա։ Ինչ որ գրուզավիկ անցավ դրանից հետո աչքիս։ Հիմա լավ է։ Հա, ստորնակա։ Լավ, հիմա տեսեք ինչ է ասում, ես ոնց որ թե հասկացել էի, ասում այս x-ն ու y-ը եթե հավանականային են, ես մի հատ ուզում սահմանեմ մյու x եւ մյու y օպերատոր, հիմա էլ մյու տես, ասում եմ, տեսեք ոնց եմ սահմանում, ասում եմ իր արտադրյալը s-ի հետ, այսինքն ստեղից հետևում է, որ ես մյու x-ը ինքը f space-ից է, հա, այդ հիլբերտյան տարածությունից է, հիմա ասում եմ, եթե ես որևէ s ֆունկցիա ունեմ այդ հիլբերտյան տարածությունից, ապա մյու x-ի ու s-ի արտադրյալը այդ հիլբերտյան տարածությունում, ես եկեք սահմանում x-ով էր հրանտ, ի՞նչ, x-ով էր, շատ լավ հարցա, ինչ թվում է նկատի ունի IS space-ի հետ կապված բան փոփոխական, ու
Այս դրուս չի գալի, որ տենց փոքրատար x-ա գրած։ Ինքը որ է սարկեց probability space, իսկ թմա ենթադրեց, որ ոտեղ կա մի հատ արդեն բան, ոտեղ կարելի է ոնց որ հավանականություն հաշվել ամեն x-ի համար, բաշխում կա տեղ արդեն։ Ու ոնց որ այդ բաշխման նկատմամբ, սենց մի հատ բան ասում։ Տեսեք ինչ ասում։ Ասում է, ես կվերցնեմ expectation phi x-ի, այսինքն այն, որ x-ը ես կարող եմ արտապատկերել այդ տարածության մեջ, այդ kernel trick-ի, ու kernel-ը կապչում էլի այս սրանով, հա, այս phi-ով։ Expectation over x։ Expectation over x։ Թե ես ինչ ֆունկցիաներ կստանամ, այ դրանք, եթե ես սկալար, բան սկալար որնա, իրանց inner product անեմ s-ի հետ, ինչ կստանամ։ Ու բան, դրանց արտադրելը իմ սովորական տարածությունում։ Այդ դրա expectation-ը։ Պոստա ես սովա չեմ կասկանում։ Անկացած միած ֆունկցիա է այսը։ Ֆունկցիա է, բայց։ Այդ բանից էլի այս f-ի տարը։ Բայց այդ դեպքում f-ի ստորակետ s-ը անհասկանալի է, ինչը, եթե ֆունկցիա է։ S-ը պետք է, ասենք, այդ վեկտորի, այդ վեկտորական տարածության մի հատ վեկտորը լինի, որ կարենաս բան իրան սկալար արտադրյալի մեջ մտցնես, ֆունկցիան չես կարող մտցնես։ Նայ, այդ ոչ արտադրյալ էլի սկալար։ S-ը երկուսն է f-ից։ Ֆունկցիաների տարածություն, ես քի։ Այդ որ ասում ես, մի հատ։ X-ը x-ի տարածության մի հատ վեկտոր էր, phi x-ը արդեն Hilbert space-ի մի հատ վեկտոր էր, ու այդ Hilbert space-ի վեկտորը մենակ կարա Hilbert space-ի ուրիշ վեկտորի հետ սկալեր բազմապատկում։ Ապրես, հիմա այս f-ը ֆունկցիաների տարածությունն է, չէ՞, ոնց որ։ F-ը ֆունկցիաների տարածություն է, իսկ μ x-ը ստեղ ինչքան հասկանում դառնում է ֆունկցիա այդ նույն տարածությունից, որը հենց սահմանվում է այդ գրածով։ Արս գիտես արսը, որը մոտել անընդհատ բան առաջացնում, այդ որ դու ասում ես f-ը վեկտոր է, չէ՞, f-ը վեկտորների տարածությունն է Հիլբերտյանը։ Հա։ Ոնց որ իրականում ես ամենաառաջի տողը ես գողի գրածա f is a Hilbert space of functions։ Հա, այ այդտեղ է խնդրումը, որ այդ շատ տեղերում է սրանք որպես վեկտոր են անցալում, բայց ոնց որ իրա ֆորմալ ձևակերպումով ինքը իրական ֆունկցիա է։ Թե դրանց միջև ֆունկցիա անցում ալնում, ես լավ չեմ հասկանում։ Ինչն են վեկտոր որպես բան, չհասկացա այդ մասը։ Ֆունկցիաների տարածությունը Հիլբերտյանը այդտեղ սահմանում է սկալար արտադրյալ։ Իսկ բայց այդ բոլոր բաներում որ նայես, այդ չգիտեմ SVM-ներում բանում, այդ phi-ի տված output-ը դիտարկվում որպես վեկտոր, ոչ թե որպես ֆունկցիա։ Այնտեղ ասում են ինչ որ տարածություն, այսինքն ինչ բարձրացել են, էլի տարածությունը մի քիչ shift են արել վերև, ասենք այն ժամանակ փոքր տարածություններ էր տանում, հիմա մի քիչ ավելի լուրջ տարածություններ էր տանում։ Հա, բայց ոնց որ այդ որ Արսեն ասում է վեկտոր, դա պատահական չի էլի, որտեվ ոնց որ այս next-ում վեկտորի անուն չի տրվում։ Բայց ընդհանրապես ասած, այս ոլորտում դրանց հաճախ վեկտոր են ասում։ Ֆունկցիոնալ անալիզում էլ, ընդհանրապես ֆունկցիոնալ անալիզում space-երի տարերին կլինի դի ֆունկցիա, թե ինչ ուզում ալինի, ասում են վեկտոր, այսինքն ֆունկցիային վեկտոր ասել է, դի բանը ֆունկցիոնալ անալիզում ընդունված է, թե Hilbert space-ի տարերը վեկտորներ են, որոնք կարող լինեն ֆունկցիաներ։ Այդ նյումերի մացած վեկտորը չէ, այլ ուղղակի վեկտոր է ինքը, որտեղ space-ի տարա։ Նայ, ոնց որ ինձ թվում է, դեռ մենակ սահմանումը հարցի։ Լավ ես ասում։ Ու ինձ թվում է, այդ որ դրանք վեկտոր են ասում այդ ֆունկցիաներին, դա նրանից չի էլի, որ պրոստա անունն փոխե։ Չէ, նրանից չի, նրանից է, որ իզոմորֆիզմով ցույց է տալիս, որ կա գոյություն ունի վեկտորների տարածություն, որ իզոմորֆիզմով բերում է։ Դրա համար ասում է, որ շատ չխորանան, կարանք ասենց իզոմորֆիզմի ճշտությամբ ասենք վեկտոր, ոնց որ անում ենք, օրինակ, չգիտեմ, բազմանդամներին ենք, չի ասում վեկտորներ, որտեղ գնում էին։ Այո, այո, այո։ Հետո ինքը վեկտորական տարածություն է, սկալար արտադրյալ նորմ ունի սահմանած Հիլբերտյան տարածությունը, դրա համար ուղղակի էլեմենտներին ասում են վեկտոր, չէ՞։ Հա, հա, իրականը ֆունկցիաներ են, որոնց միջով սկալար արտադրյալը ինչ որ ինտեգրալով սահմանվում է ամեն անկացում շատ այսպես։ Հա, ու ոնց որ կա այդ ֆունկցիաների ու մի հատ կարելի է այտենց ոնց որ վեկտորական տարածություն դնել, հա, օրինակ ասենք հենց այդ բազմանդամների օրինակով, հա, պատկերացրու, սա բազմանդամների տարածությունն է, բազմանդամային ֆունկցիաների տարածությունն է f-ը։ Բայց ես կարամ ամեն ֆունկցիային համապատասխանության մեջ դնեմ այդ բազմանդամի գործակիցների վեկտորը, չէ՞։ Եթե ես գիտեմ, որ իմ մոտ բոլորը բազմանդամ են, ասենք n-երորդ կարգ։ Այ այդ
այդ իմաստով այն կվեկտոր, ու այդ ստեղ էլ ինչ-որ ձևի կա, բայց լավ չեմ կարա ձևակերպեմ, թե ինչ ձևի։ Ու գարիկի ասած իզոմորֆիզմը կստանաս մի անգամից, էլի։ Ստեղ ասում է, որ մյու x-ը մի հատ այտենց ֆունկցիա է, այսն էլ է մի հատ կամայական ֆունկցիա, մյու x-ը մի հատ մինչև այդ, մինչև մյու x-ին հասնելը s-ը ֆիքսում ենք։ Չէ։ Բայց դեպքում մյու x-ը ոնց է սահմանվում։ Կամայական s-ի համար ինքը պետք է լինի այսպես բան։ Մյու x-ը սահմանում ենք տրված s-ի համար։ Բոլոր s-երի համար։ Ինչ ասեմ, տրվածը, տրված ասենք դրան։ Ամեն s-ի համար պետք է սահմանեմ։ Մյու x-ը ոչ թե սահմանվում է իրականում, թե այլ կարող է բանա լինում։ Փնտրվում է այսան բավարարող մյու x-ը ուղղակի։ Ես սահմանել չեմ պատկերացնում սան։ Հավ ես ասում ոնց որ operation-ով սահմանես իրան, չէ՞։ Հա, ոնց որ notation-ի abuse լինի ես։ Հա, օքեյ։ Հա։ Problem չի դա։ Գրած է expectation ըստ էս SX-ի, այսինքն այդ մյու x-ը ոնց որ այդ դեր նախաղում, որ մյու x-ն է։ Հա, այդ որ մյու x-ը, որ բոլոր s-երի համար այսան բավարում է։ Օքեյ։ Բայց ոնց որ այդ դեպքում կարող է չկա, այտենց կարող է այդ մյու x-ը գոյություն չունի։ Չես թվում, ուզում ասի ուղղակի, որ եթե տենում եք մյու x ստորակետ s օպերացիան, ապա այդ նկատի ունի n ինչ որ գրած աճից էլի, ես ոնց որ այտենց definition։ Չէ, բայց ուղղակի մյու x կարող է այտենց առանցին մյու x վեկտոր կարող է։ Կարենի ասած, ակա առանցին մյու x-ը դա գրած։ Այս տեսքից չի հետևում։ Այսի սահմանում չէ, էլի, ես պիտի ապացուցի, եթե ես սխալ չեմ հասկանում։ Հա, էլի, եթե չապացուցի, ուրեմն մյու x անոն չի կարելի օգտագործել։ Հա, հա, այսի սահմանում չի։ Ինչ անոն օգտագործի։ Ձախինի վրա ինչ որ ուրիշ սիմվոլ դի օգտագործի։ So r defined such, բայց սխալ ասում ես, թե ինչ-որ բան չեմ հասկանում, որտեղ ինքը ասում։ Այս մեջտեղի օպերացիան է սահմանում ինքը, էլի, այս երկու հավասարների մեջտեղը որ կա, expected value-ն, ասում ա կարանք նշանակենք նենց ոնց որ ձախնա գրած ու ինքը պետք է հավասարի աճին։ Դե մի քիչ տարունակա, որ ստեղ SX-ը չի ասում, հիմա ստեղ աջ կողմը գրած է հավասարը, սպասում SX, ինչ ուզենք կարելիա դնել ու ինչ որ հիմար բան ստանալ։ Չի հասկացանք։ Այդ չի հասկացանք, լավ չեն գրել այս մասը։ Որ լավ չեն գրել այդ հաստատ, բայց ես կասկածում եմ, որ այդ բանը դրանց գովությունը ինչ որ ակնհայտ հետևում է, ասենց սահմանումից էլի իրանց մոտ, որը մեր համար ակնհայտ չի։ Հիմա դես ինչ տավատ, որստեղ երկու կետի կողմ մի հատ բան է օգտագործում սահմանման, հետո դրա վրից մի հատ հավասար է գրում։ Հիմա չես հասկան, որն է ակնհայտը, եթե լավ ակնհայտ էս երկրորդ հավասարն է ակնհայտ, թե էս սրա ու էս վերջինի հավասարն է, անկապ են գրել էլի ասես։ Չէ, երկրորդ բանը ուղղակի քան որ fit fixած է, երկրորդը միշտ կարաս դես գրես, այսինքն միշտ կարաս ասես, որ այդ fin քանի որ տարածության բան է, հատկություն է կոպիտ ասած, ինքը expectation-ի մեջից դուս է գալիս։ Բայց ձախ կողմի ինչ է կատարվում ու բոլոր asset-ի համար, որ մի հատ new-ը բան է, դա եսը չեմ ճոխում։ Հրանտ դու ինչ որ բան ես ասում, որտեվ է ցոնցում։ Մտածում եմ ինչ ինչ-որ մի բան թվացել էր, որ ես էսի հասկացել եմ այս հավասարությունը, բայց այ օքեյ, եթե դու հասկացել ես, գոնե դա ասա, որովհետև սկի է չեմ հասկացել։ Մենակ այդ մասը մի հատ ասա ոնց ստացա։ Երկրորդ մասը, չէ՞, հա, ես էլ չեմ հասկացել, պրոստը ոնց որ վստահացեցի, ասի կարա ես չեմ ճոգում ոչի բան։ Հա, ես չես մասը, կարա ես չեմ հասկացել, ժողովուրդ, եթե բան չէ։ Ֆին ունենք, չէ՞։ Ֆին տարածությունից է գալիս, ֆին միշտ նույնն է, ոչ մի էսից կախված չի ֆին։ Հա։ Եթե կախված չի, ուրեմն ուղղակի մեջ այդ բան, այսինքն նույն բանն է գրած։ Նայ, իմ հասկանալով expectation-ը ըստ x-երի է վերծրած։ Ահա։ Դի ոնց որ թե այդ ոնց որ թե այդքան ոնց որ թե բան են կարել։ Որ ասի սկսի կասկածել, բայց ոնց որ թե տենց ենք մտածում։ Բոլոր s-ը եթե վերծրած, մի հատ fi ֆունկցիա ունենք, որը s-ից կախված չի, միշտ ցանկացած բանի դեպքում վերցնում եք expectation, այդ fixed fi ֆունկցիայով բան ենք անում, այս բանը հաշվում ենք։ Ուրեմն այս
մեջտեղի արտահայտությունը կախված կլինի S-ից, X-երի բաշխումից, F-ից կախված չի լինի, այսինքն F-ին ֆիքսած է, ոնց որ մեջից կարանք անենք, էլ կախված կլինի F-ից, կախված կլինի, որտեղ օրինակ եթե F-ին վերցնես հաստատուն 0, աճում ասում ասում չի, կախված կլինի, ճիշտ ասեմ, ճիշտ չասացի, ուղղակի ֆիքսած է ինքը, կարանք ոնց որ հա F-ից հետևում ասում ես, հա, բայց հավասարի նշան է գրած ու F-ին չկա էլի արդեն աճում, այսինքն ճիշտ է, ինքը կա ֆիքսած է, մածպասունից դուրս է գալի, բայց ոչ թե վերանում է, հա, ես համաձայն եմ, կարա F-ին կարա վերանա, ես էլ եմ համաձայն դրան, բայց որ X-ը գնա S-ի կողը փաղագծերի մեջտեղ, որպես կիրառումը բաբշե չի երեմ, չի վանդում էլի, հա, ճիշտ է, դա էլ մի կոմից, էսի մեջ x-ը ավելանում, դա գոնեք հասկանա դրանից, որ մաս պատասխան, ֆին կորցնելու հետ կապած հարց չկա, պրոբլեմ չկա, էսի բայց էսի որ x-ի տակ եկավ, էս երկրորդ մասում, նայ, էս մեջտեղինում s-ը կոնստանտ է, եթե մաս պատասխանը ըստ x-ի է, ուրեմն s-ը կոնստանտ է, թե x-ի էսի մեջ փակագծերով x կա, արա չի ուի ես ոչ մածպասումը ստեսի չի կարա, դա տվեցի վրա probability measure չունի, ու Hilbert space-ում function application-ը դիրա vector product-ն է, չէ, այսի definition-ի բանը, սա x-երի տարածությունից է բան, expected-ը, մի հատ կարելի է scroll անել վերև, մի հատ s-ը տենալ ուր դուց ուր դեր տանում, s-ը բան, այս նույն այդ Hilbert-ի տարածությունից մի ինչ-որ ֆունկցիա, որը կարելի է ներկայացնել բանով, բազիսով, այսինքն s-ը կարելի է ինչ-որ մի ձևով ներկայացնել ֆիերով, էլի այդ դրյալի մեջ պետք է գրածնի s, ոչ թե sx, դրան համաձայն ենք, բայց դա ոնց դարավ այդ արտադրյալը, ոնց գնաց դարավ այնտեղ sx, այդի բաբշե չի երևում, վահան ինչ էիր ասում, մի հատ եք ասես, ասում որ Hilbert space-ում function-ի apply definition-ը դիրա vector representation-ի dot product-ն element-ի ներկայացում այդ Hilbert space-ում, այդ ինչ որտեղից գալիս է, ճիշտ ես ասում, հա, ոնց որ տես անգրագետ ենք պրոստը երևի այդ առումով, իսկ էսը դի ինչ-որ ֆիքսած է, սա պրիտամ Hilbert-ի վրա probability measure չկա, դա չէ expectation-ը հաստատ x-ով էլի, երբ որ դու ունես բանում ոնց որ այս սրա հատկություններից է էլի, այս տեսակ Hilbert space-երի հատկություններից հետևում է, որ այդ այս արտադրյալ գործողության եւ ֆունկցիայի կիրառման գործողության միջև կապ կա, ապա իմ ճակատը կապ կա, բայց ինչիա հենց sx, ոչ թե խոսքի օրինակ s, այ հենց այդ ձևը կապ է էլի սահմանվում, sx, չգիտեմ, ապա եթե դու s-ը ներկայացնես այդ Hilbert space-ի բանով, բազիսով, որը այսինքն եթե parse դեպքում ինչ-որ գումար phi, գումար ինչ-որ i phi phi x-ա, չէ՞, իվերքեն հետո այս էսը կարաս չէ ներկայացնես ըստ ֆիերի գումարի, ըստ բազիսի էլի, այդ Hilbert space-ի գումարը i phi x բազիսն x, հա, phi x, որտեղ ֆիերը բանն է, այդ Hilbert space-ի ուրիշն է, ճիշտ եմ հասկանում, ես էս n, հա, հա, էսի բազիսն է, բազիսի phi-ն է, օքեյ, հա, հիմա իդեպ կարող է այս expectation-ի մեջ մտնող ֆին էլի ինչ-որ բազիսային վեկտորա, չգիտեմ։ Հիմա պետք է s-ը բան անես, սկալար բազում պատկես phi-ի հետ։ Այս expected value sx-ը որն է, որ մի հատ ամենավերջում գրես ինչ ենք ուզում ստանանք, ինքը պրոստը ինտեգրալ sx px dx-ն է, չէ՞։ Լարի այս գրեմ, հա։ Ուզում ասում կարելի է ոնց որ հետևից էլ մոտենալ էլի խնդրին, expected value sx-ը համաձայն է, որ ինքը ոնց որ ինտեգրալ sx px dx-ն է, բայց հիմա մենք էլ կա էլի, ինձ թվում է մենակ expected-ի մեջ ինելով էլ այս րանք հավասար չէ, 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 դա անպայման չի եղբեր, դու կարելի ասածից դուրս չեկա, որ պրոստը սահմանում է, բայց սահմանումն է գրած, այն մեջտեղինը ըստ սահմանման հավասար է բանի, Hilbert տարածության հատկանիշն էլի, օքեյ, հիմա կոնկրետ որ հատկանիշն է բերում, որ չոտկի sx գրած լինի, զուտ է սահմանման, ոնց որ Hilbert space-ում function-ի, Hilbert space-ից function-ի application-ը դիրա իզոմոր վեկտոր representation-ի dot product-ն է, այդ element-ի հետ, ում հետ,
Չէ, դա ոնց քո ասածը կապեցիր SV-ի հետ, որը որ մենք սահմանել ենք վերևում որպես այդ բանը, այն հատկություն ունեցող մի հատ fi ֆունկցիա։ Այդ ոնց կապվեցին այդ երկուսը իրար հետ։ Որսի չի կարա է բան լինի, էսի չի կարա լինի space-ի հատկանի շոտ, այստեղ x-ով մած սպասում կա գրած, x-ը space-ի մած չի, որտեղից որ մենք x ենք ընտրում։ Դա պրոստը կարող է այդ մած սպասման մեջի արտահայտությունն է չոտկի n մյուսի մեջին հա, բայց ինքը Hilbert space-ի հատկություն չի կարելի, որտեղ Hilbert space-ի սահմանման մեջ x-ը չկա արդեն, ինքը ոնց որ դրսից բանա բերված։ Hilbert space-ի սահմանման մեջ fin չկա երևի ավելի շուտ, բայց չէ, fin կա, որտեղ fin ասում է բերում է x-ից, fin կա, որտեղ fin ասում է Hilbert space-ի տար վերցնելու մասին, բայց այս խոճուճ x-ը Hilbert space-ի սահմանման մեջ չկա ինքը, ոնց որ ուրիշ դրսից մարդ է եկել էլի, այո, չի կար հատկություն։ Reproducing kernel Hilbert space-ի մեջ կա համ x-ը, համ f-ը, համ fin։ Այդ նոր Hilbert-ի մեջ կարող է գա, այդ նոր Hilbert-ի շինեն, բայց ընդհանուր Hilbert space-ի հատկություն չէ։ Բայց հիմա եթե ասում այս վերևի նախադասությունը կարող է դիտի տա, բայց ընդհանուր միջև այս վերևի նախադասությունը ոչ մեկ չէր կարա այդպես զան ասել։ Ես մենակ Վահանի հետ մի բանով չեմ կարող համաձայնվել, որ ինձ թվում է ոչ թե այդի սահմանում, այլ այդի սրանցից հետևում է։ Այդ այդ եմ ասում, միջև առաջին նախադասությունը գրած չլինի կամ միգուցե երկրորդ ու իր բանաձևը, դա հնարավոր չի ասել, որտեվ Hilbert space-ի սահմանումներում բաներում կազմինում այդ ֆիտաղը չենք տեսել։ Դրա համար Hilbert space-ը ճիշտ չենք ասում։ Fin-ը ֆունկցիա, որը ստանում է x-ի ստանում է բան, չէ, x-ը ոնց որ ֆունկցիա է սարքում։ Հա։ Չէ, այսինքն մի հատ x ունես, դա տանում է Hilbert space-ը։ Հիմա բանն ասում է, որ ըստ սահմանման, եթե դու ունես մի հատ x, որը այդ Hilbert space-ից չի, ու ուզում ես ու մի հատ s ֆունկցիա, որը այդ Hilbert space-ից է, s-ը x-ի վրա սահմանվում է ասենց, x-ը phi ֆունկցիայով տանում ենք Hilbert space ու դրանից հետո արդեն phi x-ը ֆունկցիա է Hilbert space-ում, վերցնում ենք սկալյար արտադրյալ x-ի հետ Hilbert space-ի սկալյար արտադրյալ։ Հիմա այդ երկուսի դիմ այդ այսքանն phi x s-ը, որ հավասար է s x-ի, դա սահմանում է ըստ Վահանի, ես էլ հորացել եի այդ կարնի ասած թե գիր կարթանք նորից։ Հիմա ես ցտում եմ այս մեջտեղի այս expectation-ը ոչ թե x-ի վրով, այլ fx-ի վրով է սա դեից է գալի, որ չեն ճոգում։ Այս որ fx-ի վրով դնես մեջտեղի expectation-ը ոնց որ նման բան ստացվում է։ Նույն բանն է, x-ի վրա թե fx-ի վրա նույն բանն է, fx-ը։ Չէ, fx-ը գիտես որ probability space-ը, x-ը չի ասում որ probability։ Հենց դա fx-ը, գիտես, fx-ը չգիտեմ։ Fx-ը չգիտենք, x-ը գիտենք։ Fx-ը ֆունկցիաներն է, չգիտենք որ probability-ն է, բայց x-ը գիտենք որ probability-ն է։ Ովորտ, եթե այն մեջինները իրար հավասար են, sx-ը հավասար է այն սկալյար արտադրյալին, ապա դե երկուսի դեմից էլ պրոստը expectation-ը խփած ըստ x-ի։ Այդ է, հա, դա հաստատ ըստ x-ի է, ճիշտ է։ Այդեղ բան չկա։ Ես գիտեք ինչ եմ ուզում ասեմ, որ այս Hilbert space-ը ինքը հատուկ տիպի Hilbert space-ը չէ, ինքը x-ից r ֆունկցիաների Hilbert space-ը։ Այսինքն այդ Hilbert space-ին պատկանող կամայական ֆունկցիա պիտի որոշված լինի x-երի վրա։ Դա դից շատ արհեստական բան չի, էլ ինքը by definition սահմանվում է ինչ-որ x-երի տարածության էլեմենտների վրա, ու դա հաշվելու ձևերից մեկը այն է, որ այդ էլեմենտը բերես phi-ով գցես իր տարածության մեջ ու հաշվես հենց s-ի հետ սկալյար արտադրյալ։ Ու դա սահմանումից չի հետևում, ինձ թվում է կախված նրանից երևի որ ծերից ես գալի, կարող է կարաս էս էլ սահմանես ու սրանից մնացածը ստանաս, բայց այս սցենարում ինքը սահմանում է այս կերնելով ու հետո դա դառնում է հետևանք։ Այդ կերնելը ու բաբշե ուր կորավ։ Նայ այդ կերնելը ու էս ֆին իրանք միաժամանակ գոյություն ունեն, էլի։ Հասկանում ես։ Հա, դա հասկանում եմ։ Ուղղակի մաս էս բանաձևերում չկա հիմա կերնել։ Լավ, մի հատ sense բան ասեմ։ Այդ fin, n fin, որը որ այդ առաջին նախադասության մեջ այդ դրան բավարարում էր, հա։ Ինքը միակն է։ Էս կերնելի համար, հա։ Չէ, չէ, բաբշե կերնելը դա fix-ը չի, չէ։ Դրսումա there exist համասմա any գոյություն, համ any գոյություն ունի, չէ։ Հա, բայց իրանք mapping function ունեն, էլի։ Իրանք համատեղ են, այո։ Հիմա ասում եմ, եթե կանելա փոխվում, ֆինելա փոխվում։ Համատեղ երկու ֆին կերնելի սահմանման մեջ է։ Ֆին կերնելի սահմանման ֆինը, այսինքն ամեն
k-ի համար, որը որ մենք նայում ենք, ինքը ունի իր space-ը։ Space-ը վեկալում եմ, լրիվ նույն space-նա։ Վեկալում եմ, գտնում եմ երկրորդ ֆիկազուիկ, հա, երկրորդն եմ վեկալում տենց։ Հիմա ասում Հրանտի ու Վահանի ասած այդ SX-ը հավասար է FX S։ Էդի ոնց կարա բավարարի երկու ֆի-ի համար էլ։ Կարա։ Չէ, բայց եթե դու կան 12 ֆիներն են նույն ֆունկցիաներն են, չէ՞։ Եթե դու կան ու ֆին փոխեցիր, այս տարածությունը դեռ է փոխվում։ Պատկերացրիր։ Լսի։ Ինքը ասում է, պարտադի չի, հրան, պարտադի չի։ Չէ, հրան, ասում է ֆի-ի համար գոյություն ունի կա ֆի մի հատ զույգ։ Ինքը տենց բան է ասում։ Ասում է ֆի-ի համար եթե կա, տենց կարող է շատ լինի։ Ատենց երկու ատենց կաֆի զույգ կարա լինի։ Հիմա ես քեզ ասում եմ, քո ասած սահմանման մեջ դու չես ասում ինձ այդ որ մի ֆինա։ Հետևաբար մակ ոնց որ լավագույն դեպքում կարող ես ստացի, որ ճիշտ մեկ հատ ֆի կար, բայց ես կհավատայի այդ դրան, եթե այդ նախադասության մեջ բաբշե գրածել են կա ճիշտ մի հատ ֆի կա։ Այդ քերնելի դեպքում այդ հաստատ ճիշտ չի։ Ընդհանուր դեպքում նույն տարածությունից x-ից նույն տարածություն տանող 100-ը կարա լինի ֆի։ Ահա, հիմա այդ դեպքում ասում են ներքևի ձեր ասած կիրառման սահմանումը չի կարա ճիշտ լինի։ Լսի։ Ֆի-X, ասում են դե ասավ որ մի ֆի-X-ը, որ մի ֆին, որ մի կայ ֆին։ Մենք խոսում ենք կոնկրետ X-ի եւ F-ի մասին։ Այդ F-ը ունեն շատ կոնկրետ կա ու ֆի։ Եթե կա փոխես, չեմ տենում տենց բան, չեմ տենում տենց բան, կներես մի վարքյան։ Ինձ թվում է, որ տենց կարող է մի հատ ուրիշ կա լինի։ Ու ուրիշ ֆիլնի դրա համար։ Էդի հետ ակնհայտ չի, որ ճիշտ մի հատ կաուֆի է։ Այդի հաստատ ակնհայտ չի։ Սովորական քրոնոլոգիա դեպքում ցնա, ես ասեմ ավելին, նեմ Վիկի-Միկի մեջի սահմանումներում բաներում, այտենց խոսք չկա միակության մասին։ Ես հակված եմ ենթադրել, որ դա միակը չի, ու դաժե եթե այտենց մի քիչ չխոսանք, մի երկու րոպե մտածենք, կարող է դաժե գտնենք ձև մի հատ ֆից 20 հատ ֆի կստանան։ Ասենք օրինակ, հա, եթե ֆին վեկալես, չգիտեմ։ F-ը դնում ես։ Ինչ։ F-ը, F-ը։ Ախպեր, ասում եմ, նույն F-ով կարող է մի հատ ուրիշ կերնել գտնենք, որ մեջից մի հատ ուրիշ ֆի լինի, որ իրար բավարարեն։ Զույգա, չէ, այդ կան ու ֆին մի հատ զույգ է, ասում եմ, մի հատ ուրիշ զույգ գտնեմ, որ էլի f-ի համար բավարարում է։ Այս նախադասությունը չի ասում միակության մասին ոչ մի բան։ Ու չի էլ ասում, որ դրանցից մեկը վերցրել ենք ու ֆիքսել ենք։ Կարող է հենց հիմա շատ ենք խորանում, բայց ամեն դեպքում դուք ոչ մի ձև ինչ չեք համոզում, որ այն տակի գրածը ճիշտ է։ Կագմինում ես վերևի նախադասությամբ կամ սովորական սահմանամբ։ Այս կոնտեքստում ուզում եք համոզեք, եկեք ուրիշտեղ բացենք քարտանք։ Այսանով ոչ մի ձև չեք համոզում։ Առաջ այդ սախ ֆիքսած է, այսինքն մենք այս Hilbert space-ը որ ֆիքսել ենք, իրա այդ սախ բաղադրիչները ֆիքսվել են։ Այստեղ ուրիշ ֆի-ի մաս։ Հա, բայց ասեմ, եթե դու ուրիշ ձև ֆիքսեիր, կստացվեր դու ուրիշ SX կստացար։ Ես ասում, այդ է ապրոբլեմը, էլի ասում դու չես կարա ֆիքսես, հետո ասես էսա սահմանումը կիրառման։ Դիտի չտասը։ Ես թվում է դա քարան դիլինի գոնե որ ապացուցես որ x-երի համար յունիկ կերնել կա։ Ոնց որ դες թեորեմ կա դա ռիս ռեպրեզենտեյշն թեորեմ։ Ես երևի լավ չեմ հասկանում ինչ եք ասում։ Հրանտ, նայ, ասում եմ օրինակի համար, այդ չգիտեմ, դեռ նույն նախադասությունն եմ ասել, դու ես որ արի չասեմ։ Դե նայ, ոնց որ դու վերցրել ես ֆին, f-ը վերցրել ես իրան համապատասխան մի հատ kernel ու դրանից ինչ որ դատողություններ անելով եկել ես մի հատիկ բան է ստացե, որտեղ որ քո սկզնական վերցրած ֆին չկա։ Այդ նշանակում է, որ կամ պետքա ֆին ցույց տաս unique-ա, կամ պետքա ցույց տաս, որ անկախ թե ֆին ոնց կվերցնեմ, մեկը կգա մեզ նույն պնդմանը։ Որտեղ հիմա կարելի ասում է, բայց եթե ֆին ես վերցնեմ, փոխեմ մի հատ ուրիշ ֆի 1, ֆի 2 վերցնեմ։ Արդյոք այդ երկուսի դեպքում էսանք հավասար են լինելու իրար, թե չէ, էլի։ Բայց այդ դեպքում կարա կերնելն էլ է փոխվի, այդ զույգը տենց էս հատկությունը փոխում է։ Հա, կերնելը եւ կարա փոխվի, բայց մինչև կերնելի փոխվելը մեր SX-ը փչացավ արդեն։ Ոնց որ մենք հələ պատկերացնում ես կերնել անվանը երկրորդ անգամ հələ չենք կպե, բայց այդ խնդրը կա։ Հենց որ հələ որ
բան չի։ Ժող ասել kernel թե ասել էս fif function-ը նույն բանն է։ Այդ kernel-ը fin-ն է, էլի ոնց որ իրանք իրար հետ այնպես։ Ես կարամ համաձայնել նույն եթե s greek sx վրան գլխին մի հատ տեղ ինչ որ տեղ խփեք fi կամ կա, կասեմ։ Ինչ չկա այնպես բան անես։ Այդ այս բան չէ, այս ֆունկցիայը ստարա։ S-ը կիրառված x-ում, s պայմաններում, հա, s environment, կասեմ ջան, բայց այդ միակ հավասարության նշանը դրա կա։ Գար ինչի՞ չէ կարա, այսինքն օրինակ էս a expectation-ի մեջ օրինակ դիտեր x index որ դնենք phi։ Այդ մասը չջոկի։ Որովհետև ինքը phi-ից phi-ից կներես կանջան, ինքը phi-ի փոփոխությունից կապ չունի։ Քո մատ բանը x-ը x տարածությունը, այսինքն իր այդ դրած մատ սպասումը արդեն կա այս աճ կողմում կախված չի phi-ից, այս ֆունկցիան ինքը ֆունկցիայի ընտրված Hilbert space-ից ինքը կախված չի phi-ից։ Հետևաբար այստեղ դու չես կարա phi դնես, ինքը ով է phi-ն անկապ է, էլի ոչ մեկ հետ կապ չունի այստեղ։ Ինչ sx-ը phi-ից կախված չի, smart spasun-ը phi-ից կախված չի։ Ընդհանրապես sx-ը գոյություն ունի, դաժե միջև էս առաջին նախադասությունը ասել է, հա։ Երբ որ f-ը ասում ես, ու ասում ես մեջ մի հատ s ունեի, ինքը արդեն sx կիրառված բան, այդ value-ն գոյություն ունի։ Դու կիրառում չես այդ ինչ փոխես։ F-ը չէ, ֆունկցիան չես կարա փոխես։ Դե հենց էտ եմ ասում, էլի ոնց որ ին պատերազմման մեջ երբ որ ես ֆիքսել եմ, բան գրաշի, որտեվ էսա գրած այն մարդկանց համար, որ էս թեման շատ լավ գիտեն։ Որտե՞ղ է, էլի ոնց որ գրան բացաթողած դեռ։ Ահա, նստա պատվությունը, որ առաջի կուրսի գիտելիքներով 4-րդ կուրսի լեկցիա ենք լսում։ Այո։ Հա, ու մի հատ միվարքյան կներեք, ես մի հատ բան կարդամ, Moore-Aronshaz theorem, որ ասում է positive defined kernel defines a unique reproducing kernel Hilbert space. Կարող է ստեղ մի հատ այս թեորեմը համոզված չեմ, որ այդ ասում, բայց կարող է ասում, որ այդ կանոֆին կարող է ոնց որ այս ես կարամ սահմանեմ, չէ, ես կարամ պրոստը վերցնեմ x ու x-ի վրա մի հատ կա ֆունկցիա սահմանեմ, այսինքն x-ի չէ, էլի x-ի քառակուսու վրա, հա, մի հատ թեորեմ կա, եթե այդ իմ սահմանած ֆունկցիան լինի positive definite, այսինքն ես գործակիցներով էլ բանանեմ վերջը դրական ստացվի, ապա այդ դրանով որոշվում է մի հատ f։ Հա, բայց դե մենք լրիվ ուրիշ բանի մասին ենք խոսում, հակառակ կողմից են գալի, չէ՞, կա f։ Այո, ես որ ձեր հետ չեմ կարում համաձայնվեմ, ինչի՞ թվում, որ մենք հակառակ կողմից են գալի։ Միվարքյան, դու ասում ես կան ֆիքսած ցանկացած f-ի համար։ Միվարքյան։ Շատ ամեն դրատը գիտեք որ նա, որ ասենք եթե հիմա դուք f Hilbert space-ն եք վեկալ է, որտեղ phi-ով է ամեն ինչ արվում, ես էլ վեկալում եմ g Hilbert space-ը, որտեղ ամեն ինչ psi-ով է արվում, հիմա այս ձախկողմում ախպեր ես գրել եմ psi sx, աջկողմում մեկը գրել եմ e sx, ժողում եք, այսինքն ոնց որ ձախկողմը phi-ից կախված է, աջկողմը չէ։ Ու դա ամենավատ բանն է, որ ասենք դա գալի է դա հակնում ամեն անգամ զանգվածությունը, չգիտեմ։ Դու g-ը Հրանտ, դու ասում ես, որ ճիշտ, որ ասում ես, դու կան ֆիքսած f-ի համար կոնկրետ մի հատ, հա՞։ Ես վաբշետը հակառակն եմ ասում։ Ասում եմ, որ կան ֆիքսած, դրանից մի հատ f-ա դու գալի։ Հա, բայց դա այդ բայց էս նախադասությունը առաջին դրով ուրիշ բան ասում, ասում արի մեկանեմ մի հատ x, մի հատ f ու գտնեմ մեջը որևէ phi ու կա, ոնց որ լրիվ ուրիշ բան է ու կապ չունեն իր հետ։ Ոնց որ հրա, եթե քեզ sense մի հատ հարցնենք, էլի, եթե ունես Hilbert space ու մի հատ x, իրանց մեջ այս ձևի արտապատկերում իրականացնող kernel, այսինքն նաև իրանց համապատասխան f function-ը, մի հատ է թե չէ։ Հա, չգիտեմ։ Մենիկության մասին բան կա, էտա, ես հիմա եթե չգիտենք էտի, այստեղ արդեն ստացվում է, որ այս մածպասման մեջ մի հատ phi գրել ենք, աճ կողմում չկա։ Հələ Արսենի ասածն է, վաբշե, որ կարանք լրիվ ուրիշ տարածում վերցնենք, մեկը էլի բանա։ Ուղիղ էս մի հատ ուրիշ բան հարցնեմ։ Այստեղ կարանք ասենք, որ գրածա մածպասում բոլոր ֆունկցիաներով, որտեվ էս մեջտեղի մասն է փորձում մեկնաբանը, բոլոր ֆունկցիաներով մածպասում ըստ ինչ որ տարածության արտադյալը էսի հետ։ Չէ, որովհետև ֆունկցիաների տարածության վրա հավանականություն չկա բաբշե։ Չէ, ասում եմ արտադյալը բոլոր ֆունկցիաների հավանականությունը ըստ x-ի, այսինքն x-ից ոնց ասեմ, x-ի հավանականությունով f(x) վերցած, էլի։ Ոնց որ ասենք նորմալ բաշխումը վերցնեմ, վրա մի հատ ֆունկցիա կիրառեմ, հիմա ես ասում եմ x-երի բաշխումը վերցել եմ,
վեն մի հատ ֆունկցիա եմ կիրառել, այդ նշանակում է որ ստանում են բոլոր Hilbert space-ի ֆունկցիաները, ինչ որ հավանականությամբ x-ից եկածող։ Այո։ Հիմա կարող է տես թեորեմ կա, որ ասենք ինչ հավանականություն ուզում ես վեկալ, ինչ ուզում ես արա, եթե բոլոր ֆունկցիաների վրա հավանականությունով գնում ես, կախված շի ինչ հավանականությամբ, մեկը ստանում ես բանի մածպասումը, sx-ի մածպասումը։ Այսինքն տես մատ Hilbert space-ի թեորեմ լինի, որ ցախագի։ Չեմ կարծում։ Ժողովուրդ, ես մի հատ ուրիշ բան եմ ուզում ասեմ, էլի, այ Արսենը որ ասաց, թե ուրիշ տեսը, ասենք J լինի։ Այ S-ը ով ասե, որ այդ J-ում կա բաբշե։ Դե ընդհանրապես S-ը ինչ որ մի հատ ցանկաց, որևիցե ֆունկցիա է, որը կարա այս այդ բազիսի բան արվի, ռեպրեզենտ արվի։ Ահա, S-ը F-ից է։ Մենք վերցել ենք I։ Ահա, բայց վերցնենք։ Այսը կարա երկու տարբեր, ասենք, բազիսներում լինի, էլի։ Երկու տարբեր Hilbert space-երում լինի։ Կարող է, բայց այդ բաբշե ոչինչ բան չի նշանակում։ Իրանք տարբեր օբյեկտներ են, հա, իրանք կարող է, չգիտեմ, իրանք Fourier-ի տեսքը նույնն է, բայց իրանք տարբեր space-երում տարբեր օբյեկտներ են, ինչ որ ձևի ազդում են x-երի վրա։ Իմ ասածը այն է, որ եթե չէ, բայց այստեղ այստեղ մածպասումները նույնն է, հրան ճիշտ է, իրանք տարբեր օբյեկտներ են, տարբեր վեկտորներ են, տարբեր սփեյսերում, բայց այս աջ կողմի թիվը երկուսի համար է նույնն է։ Այսինքն այդ իրացնի ասած խնդիրը միանշանակ էլ կա, որտեղ այս աջ կողմի թիվը նույնն է, ուզում են տարբեր օբյեկտներ լինեն։ Հա, որտեղ էս բաբշե թիվ է, որտեղ sx-ը ինքը բանա, r-ը, r-ից է, չէ՞, իր բանը, f-ը բանա, չէ՞, x-ից r-ը արտապատկերում է։ Այսինքն այս expected value-ի մեջի գրածները սովորական թվեր են։ Անկախ նրանից, թե f-ով է, g-ով է, ու հակառակը գա։ Ահա, որոնք նույնն են։ Որոնք f-ի ու g-ի դեպքում նույն թվերը պետքա լինեն։ Կարա չէ՞, էլի պետքա լինեն։ Դրա համար ոնց որ երկու տարբեր տարածքներում ես իմիջ գործեր են կանում, վերջում պիտի ստանանք նույն թիվը այդ համանախապակում, ոնց որ չհանասկանալի է աս�տը։ Ժողովուրդ, եթե մենք հիմա առաջ գնալու համար ենթադրենք, որ այդ մեր space-ը fix-ած է, fin fix-ած է եւ այլն, ինչ որ ձևի էս հասկանալի է դառնում։ Իրականում ոնց որ դաժե կապ չունի այդ Hilbert norm-ում, դաժե այդ sphere-ի մասին ինչ որ չկա։ Ինքը որ գրում է, ոնց որ զուտ space-ի norm-ն է։ Իրականում հա, եթե մենք համարում ենք, որ սա fix-ել ենք, ոչ մի problem չկա, հարց այն է, թե ինչքանով ենք unique fix-ը։ Ինձ թվում է իրականում լավ է unique ենք fix-ը, բայց այդ պետքա դրակուշ բաներ իմանալ։ Հիմա հիմա չենք կարա պարզենք էլի, ակնհայտ բանկա որ չգիտենք։ Լավ, ուրեմն այստեղ իմաստը այն էր, որը ես կուզեի հասկանալ, բայց չկարողացան, որ այս μx-ը ինչ որ մի հատ հետաքրքիր ֆունկցիա է ստացվում այդ բանի space-ից էլի, հա, f-ից։ Ինչ որ մի հատ լավ բան է ինքը։ Անենց մի հատ ֆունկցիա է, որը երբ որ դեմ բազմապատկում ես մի հատ ֆունկցիայի, մի հատ ուրիշ ֆունկցիայի հետ, ստանում ես այդ մյուս ֆունկցիայի բանը, մինը, էլի, ոնց որ մեր տարածության, մեր բաների x-երի վրա։ Այսինքն ինքը ինչ որ ձևի մինի իմաստ ունի, ոնց որ մին գործողության, հա, միջին հաշվելու գործողության պատկերն է այդ Hilbertian space-ում։ Ապա գիտես, ինչ մի հատ բան կտա, source կտա, որտեղ ես ասում եմ ցանկացած s-ի համար է, էլի։ Այսինքն որ պրոստը Google-ում ես mean element of RKH ես, այս առաջի link-ը ինչ որ պրեզենտացիա, որտեղ սահմանում է, էլի, հենց բանը, mean element-ը։ Հա։ Ու ասում է ցանկացած s-ի համար։ Հա, ասում է սահմանենք mean element-ը որպես այս բանձը ցանկացած s-ի համար։ Փորձ սկզբից ենք ճոգել այդ մասը։ Ահա, պրոստը դաս սկզբից ոնց որ ասենք ցանկացած s-ի համար նույն մյունն է ալնելու, թե չէ, ու տենց էլ չջոգին։ Իսկ էսի ասում է, որ ոնց որ հա, mx-ը մի հատ հաշից էլեմենտ է, որ ցանկացած s-ի համար, հա, ինքը ոնց որ այն դժվար տարածությունում այդ մինի էֆեկտն է կիրառում, էլի, ասենց մի հատ ֆունկցիա ինքը։ Ու աշկից կարում ես ինչ-որ բան անես, էլի, ապացուցես ինչ-որ uniqueness, այնտեղ existence lemma, ինչ-որ ասենց բաներ կա։ Հա, հավանաբար, հա։ Այստեղ խոսում է դրա նորմի մասին, հա, որ էլի կարելի է հաշվել այս բանով։ Բարձում է այդ պահտ արդեն կերնելը ստեղ հայտնվում է, էլի, որտեղ ոնց որ s-ի տեղնել ես դնում fx։ Ու այդ դառնում է արդեն ես կերնելի սահմանում է, էլի։
ընդ որում բանով, ասեք ասում եմ expectation-ը վերցնում ենք լրիվ IID X-երի զույգերից, էլի ոչ լրիվ արդար, sense անկախ X-եր ենք վերցնում X1-ի համար, մի հատ X2-ի համար ու դրանցով ոչի joint-ից ոնց որ expectation-ը հաշվում ենք։ Եվ ստեղ մի հատ էլ է վատ բան անում, որը մի քիչ էլ է սահ բարթացնում։ Ասումա, եթե ես ունեմ երկու հատ ֆունկցիա այս Hilbert space-երից, ապա ես կարամ սահմանեմ իրանց tensor product, թեղի այսքան խորանում, չգիտեմ, բայց անումա, որը պետի լինի մի հատ արտապատկերում, մի հատ օպերատորա դառնում այս երկու ֆունկցիաների tensor product-ը, IS օպերատորների դեման օպերատոր է, բայց թարս, shades f։ Պատկերացրի, սահմանվում է սենց, ասումա, եթե ես ունեմ S X-երի համապատասխան Hilbert space-ից, տենել Y-երին համապատասխան Hilbert space-ից է, ապա S tensor product 10 ինքը մի հատ օպերատոր է, որին եթե ես տամ h ֆունկցիան j, հա, այսինքն Y-երին համապատասխանողից, ապա ինքը ինչ է անում, վերցնում է այդ h-ը ու 10 դրանց արտադրյալն է անում, քանի որ տենել էր արդեն J-ից, հաշնել J-ից, ես կարամ իրանց արտադրյալ հաշվեմ J-ում։ Ես կտա ինձ մի հատ թիվ, արտադրյալը բան է, թիվ է վերադարձնում։ Եվ դա բազմապատկեմ S-ով, S-ն էլ մի հատ ֆունկցիա էր F-երից, հիմա դարավ թիվ անգամ մի հատ ֆունկցիա F-երից, այսինքն ես tensor product-ը եղավ մի հատ օպերատոր, որին դու տալիս ես մի հատ j-ի ֆունկցիա, ինքը ստանում է մի հատ f-ի ֆունկցիա։ Ու այս օպերատորի համար էլի կարելի հաշվել Hilbert-Schmidt նորմը, որը ստեղ գրած է, ու պարզվում է, որ դրա Hilbert-Schmidt նորմը ստացվում է s-ի ու t-ի համապատասխան սովորական նորմերի արտադրյալը։ Թե ոնց է ստացվում, պարզ չի, բայց ինչև է, ուզում ասել, որ դա տոնց շատ բարդ բան չի։ Եվ վերջապես ասում է, որ հիմա սահմանենք n օպերատորը, որը մեզ պետք է։ Եվ ես ամենավախենալու պահն է, որը տեսեք ինչ է իրանից ներկայացնում։ Ասում է, արի ես սահմանեմ մի հատ sense օպերատոր CXY, որի անունը դրել եմ cross covariance։ Ասում է, այս օպերատորը հավասար է հետևյալին։ Վերցնում եմ x-ը ֆիով անցկացնում եմ, երբ որ ֆիով անցկացնում եմ, ստանում եմ f-ի էլեմենտ, չէ՞։ Շիմեք, չէ՞, դրանք ես ճիշտ ասած երևի արդյունք կգրեմ, էլի դրանք։ Մենք ունենք x, որի համար ունենք կերնել, ունենք ֆի, սրան համապատասխան space-ը f-ն էր, հա, եւ ունենք y, որի համար իշխոր ուրիշ կերնար ունենք, որը գրած չի, սովորաբար l-ը ալնում, սրա համար ունենք ψ ֆունկցիա եւ սրա համար ունենք ժ սպեյսը։ Հիմա ինչ ասում, fx-ը, կներեք, fx-ը ինքը կլինի մի հատ f-ից օբյեկտ, f-ից ֆունկցիա, ψ y-ը կլինի j-ից ֆունկցիա, իրանց tensor product-ը կլինի բան օպերատոր մի հատ, հա, որը այս ձևի մի հատ օպերատորա դառնում։ Ասում է, արի վերցնենք դրա expectation-ը եւ հանենք բան mu x-ը, որը այն նոր մեր կռիվ առած օպերատորներ, եւ դրա tensor product-ը mu y-ի հետ։ Հիմա էսի ոնց որ ինչ որ ձևի covariance-ի effect է տալի, բայց այդ շատ բարձր dimensional այդ Hilbert space-երում, էլի։ Հələ ուզում եք մի հատ ստանդարտ կովարիանսի բանաձև ճարենք, որը ինչ ping, տեսեք այս է, էլի եղե կովարիանսը երկու փոփոխականի միջև, ինքը դրանց արտադրյալի expected value-ից հանած առանձին expected value-ների արտադրյալն է։ Հիմա ոնց որ մենք ստացանք մի հատ օպերատոր,
որը ոնց որ էս նույն բանն է անում, բայց էս expected value-ի տեղը օգտագործած է mu x-ը, էս expected value-ի տեղը mu y-ը, արտադրյալի տեղը էս tensor product-ը, հա, ու ոնց որ մի հատ էլ պետք լիներ հակառակը, չէ՞, պետք լիներ արտադրյալի expected value-ն, այսինքն ոնց որ expected value-ների արտադրյալներ, իսկ արտադրյալի expected value-ն ոնց որ վերցրած է x-ն ու y-ը, իրանք բան են, էլի պետք է տանեմ իմ Hilbert space, նոր իրանց tensor product-ը հաշվեմ։ Այս ոնց որ ինչ-որ ձևի կովարիանսի անալոգն է ստացվում այդ անջորնի տարածություններում։ Ակնհայտ է, որ ստեղ էլ կա լիքը ինտուիցիա, որ չենք հասկացա։ Եվ վերջապես ասում է, որ եթե ես ուզում եմ հաշվեմ անկախություն, ապա ես կարամ սենց մի հատ բան ասեմ, որ եթե ես ունեմ երկու հատ պատահական փոփոխական x, y, ապա ու դրանք էս մեծ x-ի ու մեծ y-ի տարածություններից են, հա, այսինքն ստեղ մի հատ էլ ավելացնում եմ random variable։ Ապա ես կարամ մի հատ այսենց ֆունկցիա սահմանեմ, Hilbert-Schmidt independence criterion, որը իրանից ներկայացնում է այդ x-ի եւ y-ի համար հաշվարկված այս օպերատորի նորմը։ Մենք գիտենք, որ այդ ձևի օպերատորները ունեն այս ձևի նորմ, հա, եւ ասում եմ, որ ուղղակի վերցնեմ այդ օպերատորի նորմի քառակուսին, այդ դրանը դնեմ Hilbert-Schmidt independence criterion։ Եվ առաջին հոդվածում ապացուցումը, առաջին չեք երկրորդ, որ այս թիվը ինքը մեծ կամ հավասար է այս սուպրեմումից, որը ինչ անում, ասում արի ես S-երն ու T-երը վերցնեմ բոլոր հնարավորները իմ Hilbertian տարածություններից, ու X-ն ու Y-ը այդ ֆունկցիաներով անցկացնեմ եւ նոր հաշվում դրանց կովարիանսը։ Այդ դրանցից ամենամեծից էս իմ նորմը կլինի մեծ։ Ընդգրացի, ոնց որ էս կողմից եկավ կպավել, ինքը ասում է, որ եթե ես այսպես մի հատ կովարիանսան նման բան եմ հաշվել այդ բարդ տարածությունում, ապա դրա նորմը դառնում է վերին գնահատական բոլոր հնարավոր կովարիանսների մեջ։ Այսա մագիան։ Այս որ ստացավ, եթե հիշում եք, ոնց որ եթե S-ը լներ փոքր, արդեն լավ կլներ, հիմա եթե սա վերին գնահատական է, ուղղակի ոնց որ պետք է կարանաս այս նորմը լավ հաշվես, արդեն հարց չկա։ Եվ այդ թեորեմը, որից սկսել էինք, հիշում եք, մենք ասցինք, չէ՞, որ եթե S կարանակ 0 սարքենք, ապա կստացվի, որ X-ն ու Y-ը անկախ են։ Այս թեորեմը ոնց որ հենց այդ է ասում, պետք է ինչ-որ լավ կերնելներով Hilbert space-երը լինեն F նշան X եւ Y դոմենների վրա, ասում եք եկեք համարենք, որ այս S-ը եւ T-ն ինչ-որ նորմով սահմանափակեն, հա, այսինքն այս մեր Hilbert space-ում ինչ-որ շատ անջորնի բաներ չկան, սահմանափակ ֆունկցիաներ են, ապա այդ դեպքում, եթե այս մեր սահմանած օպերատորի նորմը հավասար է 0-ի, ապա X-ն ու Y-ը անկախ են։ Այս թեորեմը այս հոդվածում ապացուցված, որը 2005 թիվը։ Այդ Բուսկետը շատ ծանոթանում էր, այդ ով էր ժողովուրդ։ Ահա, կարմ եկա դեն։ Երևի հենց այդ Լեկունենց կամ Բենջոյն շրջապատից է հիմա։ Կորցրի։ Եվ հիմա ամենակարևորը, կարգո հարցն է երևի, թե սա
են երեք որ ասում էիր հիմա այս օպերատորի նորմը մենք կարողանալու ենք հաշվենք մենք ինչ ունենք մենք այս x ու y տարածությունները դրանց վրա տրված փոփոխականների բաշխումները չունենք չէ մենք ունենք սեմպլներ եւ ստեղ կա միած սենց հրաշք բան որ ասում է որ այս մեր օպերատորի նորմը որի անունը դրեցինք Hilbert Schmidt independence criterion ես կարամ estimate անեմ այդ x եւ y բաշխումների օրինակներով մասնավորապես estimator-ը միած սենց շատ անճոռնի բան է գրած ուրեմն տեսեք ինչա այս կան կա որ գրած է այդ կերնելով որոշվող մատրիցն է այսինքն ես եթե վերցնում եմ n հատ օբյեկտ x-երից ես կարամ իրանց կերնելը կիրառեմ ինչ կստանամ կերնելը ինչ էր ինքը զույգեր էր չէ ուզում ոնց որ վերցնեմ առաջինը առաջինի հետ առաջինի երկրորդի հետ հա տենց մի հատ մատրից եմ ստանում որտեղ իժի վանդակում գրածա կերնելը կիրառած երրորդ սեմպլ ժի երրորդ սեմպլի վրա ստացվող թիվը դա կլինի մի հատ թվերի մատրից նույն ձևով կարամ l-ը հաշվեմ y-ների կերնելով հա ըստ տրված այն սեմպլների ուրեմն այդ երկու մատրիցները որ ունենում ես այս հաշը մի հատ ինչ-որ դիագոնալի նման մատրից է այն փոքրատար կան ու l-ը ովքեր էին մի հատ էլ ասա էլի ես հա այդ փոքրատար կան ու փոքրատար l-ը ինչ ֆունկցիան ունեն կերնելն են ում ասկեսը բաչը տեղել է չգիտեմ ոնց ասեմ այդ մասը հիմա դից նայ ես ունեմ մի հատ կա ֆունկցիա փոճուր կերնել որին եթե 10 բաչից 2 հատ x ինքը քեզ մի հատ թիվ կտա օքեյ հիմա այդ կան ու դուց կան ես պետք է ընտրեմ սովորվում է ինքը չէ նախորդ ընտրումա իրականում մինչև ստեղել լիքը հարցեր կար նեշի որ մենակ այս մասը չհասկացա ոնց է ասում այ այն բավարշե այն cx y-ի այդ նորմի քարակուսի բանը որ ասում ենք այն վերևը ոնց բավարշե այդ շատ տեսական խոսացինք չհասկացանք ոնց որ որտե այդի իրականությունը կապապ հիմա դա ինչ որ բան ասեցինք որ cx-ը դրանը հավասար բայց ասեցինք դա ճիշտ է եւ որ ֆունկցիաների տարածություն նախ ունենք այդ ֆունկցիաների տարածության վրա մեջը phi ենք ընտրում k ենք ընտրում հա հասկացա պայմանին բավարող մյու x ենք ընտրում մյու y ենք ընտրում հլա էլ չջագեցի ոնց ենք այդ ոնց որ ժողում ես ասենք բոլոր այդ գրածները իրանք տենց կորապրոստը ինչ որ պայմաններին բավարող սահմանումներ են գրել հա գտնելու ձև չեն գտել ես դրանից ոչ մեկը չգիտեմ ոնց արվում արվում հետեւյալը վերցնում ես x-ը քո դատան հա այդ ինչ որ RD-ը ալնում հա օքեյ դա ունենք ես ունենք եւ որպես կերնել պետք է մի հատ այն պոզիտիվ դեֆինիտ ֆունկցիա վերցնել։ Ինչ է կերնել, էլի, ինչև կերնելը։ Ֆունկցիաների տարածությունը մենք ընտրում ենք, թե այն հակառակ ձևով ենք, թե որի օրենքով ենք ընտրելու։ Սարքելու ենք այսինքն ֆունկցիաների տարածություն։ Նայ։ Տեսնում ես ինչ եմ գրում, գրում եմ։ 2x-երի համար կերնելս հետեւյալն է։ Դնում եմ գաուսյան կերնելի մեջ իրան։ Վերցնում եմ։ Դու ասում ես ընտրում եմ ես կերնելը, հետո սրա հիման վրա սարքելու եմ տարածությունը։ Հա։ Հա, այ այ խոսքի ինձ թվում է, այն մեր հարցերը տեսական են վերևի մասի վրա, որ պեսամ շատ տալիս ենք։ Այդ ամեն ինչը ստեղ կոտրվում է, էլի, որտեւ ստեղից ենք մենք սյոթքի գալու։ Հնարավոր է այն վերևինը իրականում դաժի լիքը բան սխալ գրած լինի։ Ու մենակ սրա հաշվին լինի էլի որ չտրակում սխալ դառնում ամեն ինչ որտեվ մենք այս կոմենտը այսինքն կարողացելու ենք էլի դեմիս որ կերը մտրես այդ մուրը առուն սաժով կստանաս որ յունիկ սպեյս կա բրցալ գնաս չէ պրոցեսը չէ դեմ ասում հա հա այս կոմից ոնց որ թե արդեն խնդրեմ չի երևում լավ հլա շարունակենք դրան տեսակային հետո վերադառնանք
Okay, կան ընտրեցինք, ֆին հլը հարցա ոնց են կընտրելու։ Ինչ են կտրում, ֆին չկա։ Ֆին կա, բայց դակիր չի, հա։ Okay, մյու X-ն ու մյու Y-ը ոնց էս ինչ էս անելու իրանց հետ։ Նայ, կար, խնդիրը այն է, որ ոչ մի բան պետք չի անել։ Ոնց որ էս kernel trick-ի մագիան դրա մեջ է, որ իրանք գոյություն ունեն, բայց քեզ իրանք պետք չեն գալի հաշվարկներ անելուց։ Հասկանում ես, այսինքն մենք ասում ենք հետևյալը, որ եթե ես այս կերնելը ունեցա, ես կարամ այսենց մի հատ գործողություն անեմ, չէ՞, այդ կերնելի համար հաշվեմ կամ մատրիցը, L մատրիցը, H մատրիցը մի հատ անկապ բան է, գիտեք ինչա, ոնց որ անկյունագծից հանածա 1/3 բանից էլ։ Այդ իմպլեմենտացիայի մեջ որ կարեն մեր նայած, դա է, չէ՞։ Հենց դա որ կա։ Հա, մի վարկի ասա, ճիշտ ես ասում, թե էլ բան չի մնացել։ Կան ու էլը, օքեյ, այս թեման փակեցինք։ Հա, հիմա հաշվով էր։ Հաշը մի հատ այսպես մատրիցա, identity-ից հանածա, identity matrix-ը ինչ է 0 1-ը, չէ՞։ Դրանից պատկացու բոլոր էլեմենտներից հանես 1/3։ Օքեյ։ Այ այդ մատրիցն է։ Հաշիկ է սա, հասարան։ Ես վերցնում եմ այս մատրիցները, բազմապատկում եմ իրար, վերցնում եմ անկյունագծի տարերը գումարում եմ, բաժանում եմ n -1-ի քառակուսի վրա, ստանում եմ հաշիկի estimate։ Եվ կա այս նույն հոդվածում մի հատ արդյունք, որ այդ estimate-ը զուգամիտում է իսկական հաշիկին, այսինքն ինչ-որ bias-ով, դա երևի նշանակում է, որ այսքան սխալ է մնում։ Այս լրիվ SVM-ի պատմությունն է, որ այդ տեսության մեջ այդ սաղ այդ բարդ տարածությունները կա, բայց դու երբ որ կոդ ես գրում, երբեք խաբար չես։ Ուրեմն մենք այս սրա իմպլեմենտացիաներ ենք տեսել, որտեղ սենց է գրած, ու մի հատ ուրիշ իմպլեմենտացիա ենք տեսել, որտեղ սենց լիքը գումարներ է գրած այս կայերով ու էլերով։ Ու մի օր տիկոյի հետ մոտավորապես 3 ժամում ցույց ենք տվել, որ այդ երկուսը հավասար են իրար, որը երևի էլի լավ մասնագետի համար տրիվիալ է, բայց մենք լավ տանջվեցինք, որ հասկանանք, որ այդ անճոռնի գումարները, որ միտեղ տեսել էինք, ցույց այդ գումարները ավելի հասկանալի են, ավելի ոնց որ հիշացնում են այս կովարիանսի տեսքը, էլի։ Բայց գաղափարը այդ է, որ իրականում այդ նորմը կարելի է estimate անել այս ճանապարհով։ Եվ այդ իսկ այդ զուգամիտությունը կերնելների ընտրությունից կախվածություն չունի։ Լսի, պրակտիկայում ահա որ կախված է, բայց թե դա որտեղ էստեղ երևում, գրած չի էստեղ, պաստորեն շատ ահվում էլի, պետք է օրիգինալ հոդված։ Այդ իդեպ հենց մի հատ կասես, այն ոնց այն կան ինչի համար հենց այնի ընտրեցիր։ Այնտեղ կա երկու ասպեկտ, մեկը հասկանում եմ, մեկը չէ։ Ուրեմն ոնց կներես մի հատ բան ասեմ, կներես, ճիշտ եմ հասկանում, որ կան ու էլը մենք ինչքան ավելի կոմպլեքս ընտրենք, ոնց որ գիտես ինչն է հարցս, այստեղ մենք այն ամենասկզբից այս նոտեն տենց համարում ենք այս լյուբոյի բանը ամեն ինչ, հա, հետո այնտեղ կայի վրա տենց առանձնապես ոչ մի պայման չենք դնում, կստե գալի հասնում ենք ստեղ, ինչ մտքնով ես ասում ա, վեկալում դնում ենք ու հույս ունենք, որ սա լավ է լինելու։ Այստեղ մի հատ լավ հասկացում կա, universal kernel, ահա, որի ֆորմալ սահմանում ես չգիտեմ, բայց էսի տենց universal kernel է։ Այսինքն ոնց որ էտա կարևոր, բայց մի հատ էլ ասպեկտ կա, որը էլի արժի խորանալ ու էլի երևի կապ ունի նաև SVM-ների բանի հետ, այս գամայի ընտրության հարց կա, որը աման, հա, հա, որը մեր տեսած իմպլեմենտացիաներում մի հատ ահավոր հյուրիստիկայով ընտրվում է կախված դատայից։ Ու դրա հետաքրքիր մասը այն է, որ ինքը ոնց որ ընենց է ընտրվում,
որ եթե օրինակ այս x փոփոխականները, ասենք, ցաղ բազմապատկես 4-ով, այս բանը չփոխվի, էլի արժեքը։ Պատկերացնում եք այդ բանը, ոնց որ այս estimate-ը, ես ուզում եմ ինչ-որ իմաստով կայուն լինի, էլի data-ի նկատմամբ, չէ՞, որտեղ ինքը ինչ-որ անկախության չափ ունի, ու ասենք, եթե ես ամեն ինչը բազմապատկեմ 2-ով, չեմ ուզում ինքը փոխվի։ Ու դա պրակտիկայում արվում է այդ գամայի խելոք ընտրությունով, այդ գամայի ընտրությունը ունեցա, որ նայում է data-ի, data-ի չափերին, dimensionality-ին, մեջի value-ներին, բանին, ու տենց է ընտրվում գաման, ու այդ բանը ապահովվում է։ Ինչ որ դա գաման ով է, հրանտ։ Գաման, այս կերնելիս, տեսնում ես, ես չգիտեմ։ Հա, հա։ Կերնելի գործակից է, եթե գաուսյան կերնելի շարավիղը ոնց որ։ Եթե գաուսյան չի, ես քնել։ Ես գաուսյանի մասին եմ խոսում։ Okay. Հեսա այստեղ իրանց մոտ կտեսնենք, հետաքրքիր էր, ի տարբերություն մեր արածների, այս հոդվածում գամաները նախորոք որոշում են իրանք։ Մենք օրինակ բան ենք արել, մեր գրած կոդում ինքը ամեն բաչի համար էվրիստիկայով հաշվարկվում է։ Իսկ ստեղ angle-ից որոշվում է, որը կարող է հետաքրքիր մոմենտ է դիրը, by the way։ Մենք այսքանով ինչ հասկացանք։ Կներես ճոկի։ Մենք ժաման ամեն բաչի համար որոշում ենք, չէ՞, ամեն քոլի ժամանակ։ Հա, կաման։ Հա, հա։ Միթը ինչ էր մեր մոտ անունը դրա։ Միթը, այո։ Ահա։ Այ այս հոդվածում իրանք էտի data-ից, data set-ը որ գալիս է, ֆիքսում են արդեն։ Շատ չի տարբերվելու կարծում եմ։ Երևի, հա։ Հիմա ժողովուրդ, մենք ինչ հասկացանք այսքանով։ Ժամը 5-ը դառավ։ Հասկացանք, որ կարելի է անկախությունը չափել ոչ թե բոլոր ֆունկցիաներով աշխարհի, այլ կոնկրետ այս Hilbert space-ի ֆունկցիաներով եւ այս նորմը, որը մի հատ հատուկ օպերատոր սահմանեցինք, այդ օպերատորի նորմը ինքը վերին գնահատական է այդ տարածություններում ֆունկցիաներով հաշված կովարիանսների համար։ Այսինքն մենք կարանք այդ նորմը մինիմիզացնենք ուղղակի, որը estimate-ը արվում sense, այսինքն իր estimation-ի համար մեզ ընդհանրը պետքա կերնելները, ուրիշ ոչ իման պետք չի։ Եթե ես երկու կերպներ ունեցանք x-երի y-երի, մենք կկարանանք estimate անենք այդ նորմը, որը կլինի վերին գնահատական սաղ աշխարհի ֆունկցիաներով կովարիանսների համար։ Այսինքն մենք կարանք իրոք այս օբյեկտը մինիմիզացնելով հուսանք, որ գնում ենք անկախության վրա ինչ-որ արագությամբ։ Ինչ է մեզ մնում, մեզ մնում է այդ անել։ Ասում ենք, որ էլի վերցրել ենք հաշ ֆունկցիաների ընտանիք եւ հաշվում ենք լոսը այդ հաշի եւ y-ի համար, որտեղ մեր դեպքում մենք տեսեք ինչ ենք անում, մենք դնում ենք հետեւյալ խնդիրը, գտնել են ամենափոքր հաշը, որի համար x-ի եւ y-ից հանած հաշ x-ի Hilbert-Schmidt-ի նորմը փոքր է։ Okay։ Որտեղ ես մեր իմաստած ձևով estimate ենք անում։ Այստեղ շատ հետաքրքիր նյուանս։ Այս լոսը չի կարելի ներկայացնել որպես առանձին էլեմենտների լոսերի գումար։ Սրանով արդեն կտրուկ տարբերվեց, այսինքն այստեղ բաչի գաղափարը պարտադիր է, էլի, որտեղ այդ բաչով որոշվում է, թե այս հաշսիկի գնահատական ինչքանով է լավը։ Հա, բայց այդ վաղ բաչը տենց լրիվ random sample է անում, ոնց որ կարող է random sample անես կոդ data-ից, որտեղ պրոստը լավ բաչ եղավ, այդ բանը լինի, այդ հասիկը իրոք 0 լինի, բայց ասեմ, ասեմ բաչը տենց ոչ մի հատուկ բաչի ընդցության բան չկա։ Իրանց մեջ նա չի։ Հա, բայց չգիտեմ, կարող է, կարելի է։
տեսեք ինչ են ասում, ինչ ունենք, ունենք sample-ներ, ունենք երկուատ kernel եւ ունենք ֆունկցիաների տարածություն, նո, այս արդեն մեր ֆունկցիաների էլի trainable պարամետրիզացված batch size ունենք, որը 1 չլինի հանգած։ Վերցնում ենք batch-ը, հաշվում ենք այս ոնց որ ցանցով անցկացնում ենք, անում ենք ճիշտ պատասխանից, այդ round-ը ունենք residual, հաշվում ենք kernel-ները եւ հաշվում ենք մեր բանը, Hilbert-Schmidt-ը։ Hilbert-Schmidt-ը որ հաշվեցինք, այդ դրա gradient-ն ենք հաշվում ըստ թետայի եւ թետան update ենք անում։ Ինքը այդ սա cross entropy, cross entropy, սա կորան։ Հիմա այստեղ մի հատ դեպեսի բանի համար է, չէ՞, regress-ի համար, բանի համար չի, classification-ի համար չի այսքան բախտ։ Ասում են երկուսի համար էլ, հա, հեսա կնայենք։ Ուրեմն տեսեք, ասում են որ ֆաս մինուտ վատ պահ կա, որ մեր ստացած հաշերը կարող է կոնստանտով տարբերվեն։ Նայեք, եթե ասում եմ ես ունեմ երկու հատ հաշ ֆունկցիա, որոնք իրարից տարբերվում են կոնստանտով, ապա այս Hilbert-Schmidt-ը նույն տիպն է տալի։ Այդ հետարքի նյուանսը, չէ՞, որ ասենք, եթե ունեմ մի հատ նեյրոնային ցանց ու մի հատ նեյրոնային ցանց, որը տալիս է նույն բանը +7, իրանց համար այս հարսիկը տարբերություն չի տեսնելու։ Այդ նշանակում է, որ այս օպտիմիզացիայի process-ում մենք մեր կտած ֆունկցիան ունենու մի հատ թվի ճշտությամբ ըլնելու, էլի։ Դրա համար ասում եմ, հետո պետք է կարեկցիա անել։ Կարեկցիան ինչ ենք անում, ասենք, էս ֆունկցիայի return արածը չէ, բան չի, չէ, թվի ճշտությամբ չի։ Խոսքը մեջի իրան տված ֆունկցիաների մասին է։ Ես այդ խնդիրը չեմ տենում, հələ որ եթե երկու հատ բան այդ երկու հատ random variable ունես, x ու y, հա, մեկը ունես նույնը, ոնց որ x-ն ու y + 1-ը, բնականաբար independent criterion-ը, mutual information-ը բանասա նույնն է։ Ապրես։ Ես չեմ ասում, հիմա ի՞նչն է problem-ը, ստեր, ես չեմ հասկանում այդ հաշտի։ Էնա որ եթե մենք ի՞նչ ենք մանեկը, մենք գտել ենք մի հատ ֆունկցիա, ըհը, որի հեռավորությունը y-ից կոնստանտ թիվ է։ Ես պետք է այդ կոնստանտը գտնեմ մի ուրիշ տեղից, որ կարանամ այդ հաշը որպես predictor օգտագործեմ։ Աշկես մի բան հələ պատկերացնեմ։ Մի բան բացվում երևի, սպասի։ Ռեգրեսիա եմ արել, գտել եմ հաշ x ֆունկցիա, որը համարյա միշտ տալիս է y + 7։ Քանի որ օպտիմիզացիայի process-ը 7-ի մասին խաբար չի, որտեղ Hilbert-Schmidt-ը դրա հետ չի կարող խաղա։ Չէ, մի վեգը մենակ քո loss-ը հոչ hash-ից կախված չի։ Մենակ է դա, ուրիշ ոչ մնա չկա։ Մենակ է դա։ Ա, օքեյ, ես գիտեմ, էսի ինչ որ regularization-ը են դրել որպես։ Մենակ է դա։ Ոխ մամա ջան։ Լե կարող է, լավ, մի հատ էլ sense տարբերակ էլի։ Ես ինչի էի դեմից մտածել, որ էսի regularization-ը պտինի։ Օրինակ, եթե ունեմ x-ը ու x + 7 չէ, x անգամ 7։ Ըհը։ Այդ երկուսը իրար հետ էլի mutual information-ի տեսանկյունից նույնը չեն։ Ըհը։ Ըհը։ Բա կարող է մի հատ էլ պլյուսի տեղը մի հատ բազան պատկածով fix ենք բան։ Այսինքն դուք ի՞նչ եք պատրաստում անեք, եթե ոչ ուղակի loss ունենալ սովորական դեպքի համար։ Հաշտիկի տեսակետից նույնը չեն։ Հաշտիկի thank you nice nice այդ վատա որ նույնն է չեն երևի բայց հա հաշիկը որտեվ upper bound է մի վեճը գիտես ամեն դեպքում երևի վատա որ նույնն է չեն բայց հա շարունակի x-ի եւ x-ի միջև կորելացիան 1 է բայց x-ի ու 7x-ի միջ կորելացիան ինչ որ կոնստանտ է չէ՞ էլի տալի Ապա գիտես։ Հա, օքեյ։ Հա, բայց independence-ը նկատի ունես բառը։ Հա, օքեյ, հասկացա։ Արա, հա։ Այսինքն մեր դեպքը սրանից էապես չի տարբերվում, չէ՞։ Լսի։ Հա, մեր դեպքում ինչ-որ մի քիչ
վտանգավոր մասը ունի, է։ Ասենք մի հատ բան հարցնում եմ, իհարկե, դա հաշիկը վեկալում եմ, մինիմիզացնում եմ։ Հաշիկը դեմից 100 էր, հիմա 0.1 է։ Ուհ։ Էդի հոդ նույն մի վերքեն։ Այսքան քո ասելով, եթե վեկալեմ ինչ որ երկու հատ փոփոխական, լավ, վեկալում եմ x-ը ու ինչ որ y-ը, ինչ որ fx, հա։ Ես ուզում եմ մինիմիզացնեմ x-ի ու այդ fx-ի, fx պատկերացրեք ուրիշ փոփոխականներից էլ ինքը այդ f-ը երկրորդ random variable-ից կախված։ Ես ուզում եմ մինիմիզացնեմ իրանց, ուզում եմ independent սարքեմ իրանց։ Եթե դնում եմ հաշիկը վրեն ու փոքրացնում եմ, կարող է վերջում ստացվի, որ այտենց այդ էֆեկտը ունեմ, որ x + 7-ի վրա այդ 7-ն եմ պրոստը մեծացնում, փոքրացնում։ Հաշիկը ո՞վ է չիտանում։ Չէ, ասում եմ, նայ, դու ասում ես հաշիկը x-ի ու x + 7-ի համար ուրիշ բան կտա։ X-ը կնես + 7-ի, չէ, x-ի ու 7x-ի համար ուրիշ բան կտա, x-ի ու 2x-ի համար ուրիշ բան կտա։ Ճիշտ եմ հասկանում քեզ։ Ահա, հիմա ես քեզ ասում, կարող ա ստացվի, որ ձեր օպտիմիզացիայի process-ը զուտ բերի նրան, որ արդյունքը ստացվի x ու այն մյուսը լինի 0.00001x, ու ի տոգում մեկը իրարից mutual information-ը ես full-ը արի։ Պեսամ կախված էլ միայն։ Դեռ ես ինչ եմ ասում։ Այսինքն ներեք չի աղաչորվա նույն ասածսա, այն որ ասում տարածինը ոնց որ կոլապսանես, այնտեղ ուրիշ բանի վրա ես խաղում։ Կարա, կարա։ Ես դրանից եմ վախենում։ Միանշանակ կարա։ Դա ոքի։ Որոշ բաներ հիապոներով, բայց այդ հետո։ Մի խոսքով bias-ի correction-ը ինքը sample-ներով անում է, էլի։ Ասում եմ, դա ես վերջում այդ բան կանեմ, մի հատ կհաշվեմ հաշերս միջինում ինչ են տալի սաղ դատայի վրա, ու միջինում ինչ y-ը պետք, դրանց տարբերությունը կլինի bias-ը։ Էս ոնց որ ակնհայտ է, չէ՞։ Կվերցնեմ ուղակի այդ դրանով կդզեմ, էլի, մի հատ վերջում։ Ես կամ բան։ Ես դրանից եմ բողոքում, որ էսի պրոստը մի հատ տրիուկ է ու լիքը մեկի մեջը պրոբլեմ կա այդ իմ ասած պատճառներով, որը որ էս տրիուկը չի բուժում, ու մի հատ էլ հարց եմ տարիվրից, էս սրա վրա ինչ-որ բան կա, ասած որ խոսքի էտի որպես ռեգուլարիզացիա բան մն օգտագործեն։ Այդ իմ էի ֆենս, չնայած այս հոդվածում չկա տես բան, բայց այդ մի հատ վատ թեմա է բացում, էլի, հետո կանդրադառնանք դրան։ Հա։ Լավ, ստեղ մի հատ նա որ ահա հարց կար։ Չէ, հələ որ չէ։ Ստեղ գիտեք ինչա, ինչ որ մի քիչ խոսում ա նրա մասին, որ այս հաշիկ լոսը մինիմիզացնելուց իրականում գրադիենտները կարող ահագին նմանը լինեն այն սովորական softmax-ից եկող գրադիենտներին։ Չեմ ուզում հիմա դրա մեջ խորանանք, որ շատ ժամանակ չգնա, բայց ոնց որ ինչ որ ձևի կապա ցույց տալիս, էլի, որ ասենք երբ որ softmax-ը լոսը, այդ ժամանակ էլ գրադիենտը լինում է ճիշտ պատասխանից հանած co prediction, ու այդ որ հաշիկում էտի կա, էտի ոնց որ ndey-ի gradient-ն է, էլի, ու ոնց որ հաճախ մենք ուղղակի երաշխավորում ենք, որ այդ չափը, որը կլներ ոնց որ softmax-ից եկած gradient-ը, ինքը անկախ լինի մեր data-ից, էլի, այտենց մի հատ կապ է ցույց տալի, բայց ես էջ կանում, բայց այդ ոնց որ ամբողջ այս բանի իմաստը հենց այդ է, որ ինքը ասում է, եթե դու իրական դատան ունես, դու դրա վրա train ես անում, դու ոնց որ քո x-երը ըստ տեղի distribution-ի ես անում, ու խիտերը ավելի շատ է մինիմիզացնում։ Էսա ասում է, ես արի նայեմ, տեսնեմ որտեղ է ամենաշատ error-ը լինում, ոչ թե ըստ խտության, այլ ուղղակի ոնց որ տափակացնեմ այդ իմ distribution-ը, ու այդ դրան ամենաշատ weight-ը տամ, այնքան միջև դու այդ error-ը իջացնես, էլի, որտեվ եթե adversarial ձևով եմ անում, դու որտեղ շատ error թողնես, չէ, ես հետո այնտեղ այդ դրա քաշիկը բարձրացնեմ, կասեմ դու վատ ես աշխատել։ Հանդ, դա ուղղակի ինտուիտիվ ենթադրություն է, թե բանաձևերից ինչ որ ինտուիցիա ես տենում։ Վերևը որ գրած էր, որ ինքը վատագույն դեպքում ա ուզում անի, այսինքն եթե պ թարգետը ասում ա, ես ոնց որ վատագույն պ թարգետի համար եմ բանանում,
ստացվում է, որ ես բա թարգետը ինչ ուզեմ կանեմ, այ քո ասած այն, որ դու ասում ես, որ adversarial ձևով անեմ, ոնց որ այդ sampler-ը դառնում է adversarial sampler, դու թողնում ես իրան, որ ինքը ամենա նայ տեսնի, որ մասում ես distribution-ի շատ error անում ու ինչքան ուսի տեղ բանանի, տեղ խտությունը շատ ասնի sample-ների։ Չեմ ասում։ Ես ոնց անաձևերից հետ։ Հա, այդ քո ասածը ավելի շուտ երևի խնդրին է վերաբերվում, քան թե կոնկրետ էս մոտեցմանը։ Հա, ես դրա համար եմ հարցում, ոնց որ էս բանաձևից կամ կոնկրետ էս մեթոդն էս ասում, որ այդ ոնց որ անի, թե ընդհանուր խնդիր է։ Չէ, ես նկատի ունեի ես այս մասը, որ ոնց որ ստացվում այդ դեպքում, նայ, եթե տենց անես, այդ դեպքում ի՞նչ կստացվի, կստացվի, որ cross entropy-ի loss ունես, ուղղակի ոնց որ դիմացը ամեն error-ի դիմաց, ոչ թե իր հավանականությունով էս ոնց որ կշռում, այլ բազմամ պատկում ես ինչ որ importance weighting-ով։ Հա, ինչ որ normalize, այսինքն ուրիշ ձևի էս էլի բանանում, բայց այն cross entropy-ի այդ բանի կտորը, որ դու ունես մի հատ սխալ, որը քո prediction-ից ու բանից է կախված, այդ մի կտորը պետք է մնա էլի։ Էդի ես ոնց որ քո ասածը բեսեմ նմանացում եմ focal loss-ի, էդի հիմնականում օրինակ անում են այդ imbalance dataset-ների ժամանակ, որը օրինակ Արսենի են դեմից ասած օրինակը որ կար է, որ ասենք սրա մի հատ տարբերակ է, այդ ոնց որ 8-9-ը քիչ են պրոստը training data-ում հանդիպե, focal loss-ը հենց այդ է անում ու իրականում հենց սաղ իմաստը էտա մի հատ cross բանը, cross entropy-ա դրած ու դեմից բանով է բազմ պատկում էլի, հենց ինչքանով լավ արե այդ դրա մի հատ ֆակտոր բերումա բազմ պատկում է լոսի դեմից։ Բայց դա երևի ավելի շատ խնդրից է կախված, ոչ այս իրան ծառացի հետ կապը չեմ տենում, բայց համաձայն եմ խնդրի հետ, եթե օրինակ նայես որպես imbalance-ի խնդիր, հա, բեսամ կապ ունի այդ importance weighting-ի հետ, բայց ինձ թվում է ըստել ուրիշ բաննա։ Ինչ որ այս գլխի ասածը, եթե վերադառնանք կոնկրետ այս 3.1-ը, գաղափարը այն է, որ այս y-ից հանած hx-ը, որը մենք փորձում ենք այդ հարցիկի մեջ դնենք, չէ՞, ինքը ասում է սովորական տրեյնինգների ժամանակ հանդիպող գրադիենտն է ու ասում է մենք ոնց որ երբ որ ասում ենք որ այսա լինի անկախ x-ից, այդ նույնն է ոնց որ ասենք, գիտես ինչ, տրեյներա ասենք բանով, չգիտեմ, squared error-ով, բայց ապահովի, որ այս error-ը լինի անկախ x-ից։ Ես մի հատ բան ասեմ, որը որ օրինակ, նայ, վեկալում եմ հիանդ, իհարկեն, գիտես ինչ, պատկերացեմ մի հատ ինչ-որ ձևի, վեկալում եմ սաղի mix-երը, map եմ անում էտի ինչ-որ ուրիշ տարածության մեջ, որ սենց նրից sample անել լինի, պատկերացրեք, ասենք y էս անում, մեջտեղի տարածությունը վեկալում ես, ու հետո մեջտեղի տարածությունը ես պոստ սեմպլ անում, ու դրա վրա ես սովորում։ Դու ես ինչ եմ ասում։ Կապը չեմ լոկում։ Լավ, ես փորձեմ բանում, ձևակերպեմ կասեմ։ Վերադառնանք, լավ։ Ես մի հատ ուրիշ բան եմ ուզում հասկանանք էլի, ես բանը, մի հատ այն նկարը, որ նկարել էիր այն սկզբում, այն երկու հատ distribution-ը նկարես, մի հատ էլի դրա նման մի բան նկարես։ Ասենց կախում։ Ասա։ Պաստորեն, հիմա մենք պաստորեն այս կապույտը ունենք, կարմիրը չունենք ու կարմիրը ամենավատ ձևով կարա լինի, չէ՞, սա մեր խնդիրը։ Մենք ուզում ենք սխալը կախված չլինի կարմիրից, այսինքն այդ նշանակումը կոպիտ ասած այս կապույտ distribution-ին էս, այս պիկին պետք է ոչ մի ձևի չնայենք, ասում ենք ուզում ենք անկախ լինի։ Այդ դեպքում ասենք պարզ բանը, որ անելու լինենք, ի՞նչ կլինի, վերցնենք բան անենք, ոնց որ հավանականությունը մոռանանք, ոնց որ unique value-ները վերցնենք այս x-ի, կոպիտ ասած։ Հա, վերցնենք unique value-ները, ամեն unique value-ի համար error-ները հաշվենք ու մեր classifier-ը net ցարքենք, որ այնտեղ որտեղ error-ը շատ է, ինքը քչացնի, հավանականություն չկա պրոստը։ Հա,
որտեվ եթե կարմիրին եթե մենք միտեղ պաստորեն շատ թողենք, ուրեմն կարմիրը տեղ պիկ կտա։ Ես չեմ ժողկում այս ամեն ինչի ինչի արած, եթե կարելի էր դա ցանել պրոստը։ Որտե՞ղ դու չես կարող անես, դու չգիտես ոնց վերցնես uniform։ Դու որտե՞վ ինչ որ ավելի շատ label-ների վրա ոնց որ ես, եթե ճիշտ եմ հասկանում ինչ ես ասում։ Ասենք amnesty։ Ես ասում եմ պրոստը sample արա, բայց բան արա։ Sample արա դրանից հետո վերցա unique արժեքները։ Դե ինչքան sample անեմ unique կլինի, չէ, եթե մի հատ ասենք amnesty-ա։ Unique-ը որն է, էլի discrete-ում կարան ստենց բաներ խոսած, բայց լավ, օքեյ։ Ամեն բանն նրան որ իշխոր uniform բանն է նաս։ PDF-ն նաս։ Հա, որտեղ սա բանի իմաստը է, անկախություն իրական էտ եմ ուզում ասեմ, որ եթե միտեղ թողնեմ error մի քիչ շատա, դու սա կարմիրը տեղ կդնես, համ դուս կգա, դրա համար ես իմ ռեսուրսները կոպիտ ասածնես պիտի ծախսեմ, պիտի նայեմ կետ նայեմ, տեսնեմ որտեղ է շատ error-ը, ստեղ իջացնեմ, այդ դեպքում կստանա, որ x-ից անկախ է ինքը, եթե հաջողվի բոլոր տեղերը հավասար անել։ Ոնց էլ cross entropy-ն source-ը uniform դնես էլի։ Հա, այդ source-ի uniformությունը բարձի ինչ է, էլի։ Ինչ է նշանակում։ Continuous դեպքում այդ մի քիչ բան է։ Continuous դեպքում, հա, ինչ որ իմաստով։ Ես այն վայնավոր ասում եմ, եթե ասում, պատկերացրա տանես այդ մեջտեղի տարածությունը, այդ մեջտեղի տարածությունից պրոստ պատահական ընտրես, ընդհանրելով որ ընդհանրելով վայն քո գործը արելա։ Հա, որ բայն այն մեջտեղը արդեն հավասարացրած պայլա, դու հավասարայից ես բերում։ Բայց էլի սխալ է, որովհետև վիդեականում եթե վայ train անես, պետք է որ համապատասխան բաներով գնա, էլի, հավանականություններով գնա մեջտեղը հավաքվի։ Մեկա խոսքի trained data-ի վրա train անել ասնելու։ Մեկը մի հատ արդեն կերները, որ հաշվում է x-երի վրա, հենց ինքը plain x-երն ավեկալու, թե x-երի շորը միջանկյալ representation-ների վրա կերներ հաշվում։ Այսինքն ինչ տաս հաշվում է, մենք z-ը ենք վերցնում մեր օրինակ, մեր առած կոդերում, հենց input-ը չէր ելնում, այլ մեր ինչ-որ representation-ի։ Բայց սրանց մոտ, ինչպես տեսնում ես, ասում կարող ես մի քանի տեղից դուրս հանես, այդ kernel-ը հաշվես, այս որ ամեն representation-ը, իշքա եթե խորը է, լավ, ես մի քանի միջանկյալ representation-ների վրա այդ independence-ը դնես։ Եկե հրան դու համոզված ես, որ կարելի է այդ իրարել ոչ fixed, ոչ stop առած gradient-ներով variable-ների վրա։ Նկատի ունեմ նույն հրան բան նույն վահանի հարցը էլի, input-ի վրա պարզա որ կարելի է անել, ոչ input-ի վրա կարելի է էսի անել, թե կարողա ոչ input feature-ից head գա ինչ որ vad gradient-ներ։ Չեմ կարծում որ այդտեղ problem կա, բայց կոնկրետ իրանց առաջ ուղղակի ակնհայտ է որ problem չի կարա լինի։ Դե նանավան բաչերի դեպքում ինքը differential-ի ֆունկցիա է։ Դու ասում ես, ես ուզում եմ այս ֆունկցիան լինի փոքր հիմա։ Դու ասում ես, ուզում եմ փոքր լինի, բայց օրինակի համար կարող է շատ դեպք լինի, ասեմ տուպը, այդ քո էլի իմ ասած այդ տարբերակին են գալի, նայ, որ կարող է քո input-ը, ես feature-ս արկելուց, feature space-ում նույն feature-ները ստանամ, պրոստե այդ feature-ները բազան պատկա 0.0001-ով։ Ասում ես, collapse անեմ, իրականում նույնն է, trivizomorph ամեն ինչը։ Ուղակի ինքը փոքր է։ Հա, gradient-ը տարելա, տենց սխմելա իրենց մոտիկ իրար ուղակի։ Հիլբերտ Շմիտը փոքրացնում է, չէ՞, որ հենց այնպես չի դառը։ Քո ասացի խնդիրը այն կլինի, որ այդ դեպքում դու կարաս ասես, որ mutual information-ը չի փոքրացը։ Բայց ես ասում եմ, հա, կարող է ինքը vad բաներա կատարվել, նկատի ունեմ այդ մինչև feature-ներ, այդ feature-ները որ սարքում ենք, այդ առանցքում ինչ որ ուրիշ պարամետրեր ունենք, ասում եմ կարող է այդ պարամետրերն ենք վատացնում ենք։ Կարող է տենց բան լինի։ Ես օրինակ դեռ չգիտեմ, ոնց չեմ տենում, որովհետեւ որ համոզված լինի, ստացված representation-ի Hilbert Schmidt-ը լինելու ավելի փոքր։ Հիմա դեռ վատացնում։ Հա, դա համաձայնեմ, հա, ու մեկը նույն problem-ը կա։ Նույն problem-ը հա հաշիքում ընդհանուր կա, դաժե եթե դա չանենք։ Հա, բայց հաշտիկը ուրիշ բան չի խոստացել էլի։ Ինքը ասել է, ես այս նորմով սխմելու եմ,
ու անում է։ Ստեղ տեսքը։ Այդ բայց հենց նայ independence-ն է այտենց առանձնապես։ Հա independence-ը մի քիչ continuous թվովել ստուգելն մի քիչ էլի բան չի։ Չեմ տեննում ոնց պետք է արվի բացի adversarial approach-ից։ Պատկերացնում ես, եթե խոսքի independent չեն, հա, 0 չի։ Ինչ որ այդ independence criterion ունես, դա հենց 0 չի, թե ինչ հա բացի 0-ից լրիվ նույնն է մեր համար։ Մեր համար նկատն եմ այդ վատ մասերը միշտ կա, հա, այսինքն կարող է նույն mutual information ունենաս, բայց անընդհատ կարանաս դի անվերջ փոքրացնես մինչև 0 այն independence criterion-ը։ Ես դրանից եմ բողոքում, էլի, որ մենք մտածում ենք, որ պետքա mutual information ինչ որ ձևի փոքրացնենք, միջդեռ դա ճիշտ չի։ Երևի թե պետքա անենց այն mutual information-ի ու covariance-ի արանքը, հա, correlation-ի արանքում մի հատ այնպես ինչ որ բան վեկալել։ Համարեն դեպքում ցանկացած կախվածություն կապի։ Այս պահին հատկապես երբ որ կերնելը ֆիքսացա։ Օգնումը դեռ ոնց որ չի դառնում, որ եթե սա ֆունկցիաներով կովարիանսները ցածր են, դա չես կարա էլի տենց մուտիկներ անես էլ։ Եթե ինչ որ ձևի ոնց որ եթե հսիկը շատ փոքր է, բայց դու ասում ես ես նենց եմ ներկայացումները ստացել, որ ձիպը բանը կովարիանսը փոքր է, բայց mutual information-ը մեծ է, այն ինչ որ ֆունկցիաներ կգտնվեն, որ կովարիանսը մեծ է, չէ՞։ Այդ էլ նախ հաշսիկը համար բան է, մենակ upper bound է, արեչի ենթադրենք, որ ինքը տենց այդ քո ասածը չի, հա, կներես, մեծ այդ քո ասածը չի, դրանից էլ բարձր ինչ որ բան է դրած։ Ապա եթե հսիկը շատ փոքր է, այսինքն սա կովարիանսները փոքր է, եթե կովարիանսները փոքր է, դա լավ է, ոնց որ դրան ենք ուզում հասնենք։ Լավ, մի հատ է հարցը առաջանում քո ֆունկցիաների այն բանը, expectation-ը, որ դու հաշվում ես, ինչերի վրա ես հաշվում այդ expectation-ը, էլի ոնց ես դու որոշում ֆունկցիաների հավանականությունները, դե դու մտ այդ այդտեղը expectation-ը լրիվ տենց լոգոզված տերմին, որտեվ կարող է նայ ոնց որ այն տեղերում մատ որ բարձրացնես վերև հլեմյատ այն նայ դիկոն ասում ոնց որ ցանկացած էս բոլոր էսերով բոլոր տերերով կովարիանսները հաշվում ենք, դրանց ինչ որ կարգի միջին է, չէ՞, բանը մի հատ բարձրացրելի վերև այս դեպքում օրինակ յուրքյան էլի այս դեպքում օրինակ expectation-ը գրած, չէ՞, ես ասում կարող է այդ expectation-ը ասենք ինչ domain-ի վրա է բաբշե այդպես հաշված, ասենք expectation-ը հաշված է x փոփոխականի վրա, ուրիշ domain չկա, ուրիշ հավանականային տարածում չկա, քո sample-ները որ գալիս են այդ դա, իսկ մեր վերև ավելի բարձանաս մոտ հիմա ստե որ գրածա cov SATB, այդ այդտեղ ֆունկցիաների վրա expectation չկա, օքեյ, ես կփորձեմ մտածեմ, թե ինչ բաթ տարբերակ կարող է լինի։ Այստեղ ինչ որ բաներ կա, ժող տեսական արդյունքներ տեսնես, լավ կլինի, ի՞նչ։ Ոնց որ եթե բան աշխատում է, այսինքն պետք է օրինակներ նայել էլի բանին անցնենք, շատ է ժամանակ գնում այդ էքսպերիմենտները նայենք, տխուրն են,
Ահա, եկեք էքսպերիմենտները հասկանանք, ինչ որ բան աշխատում է, թե չէ։ Տեսությունը ահագին հետաքրքիր բաներ է գրած, բայց ոչ մի ապացույցները ներքևներն է կորած։ Ուրեմն տեսեք ինչ են արել։ Սինթետիկ դատա են վերցրել, ասում է, արի sense բան անենք, ուրեմն բետան ֆիքսում եմ մի հատ վեկտոր, վերցնում եմ x-եր, որը վերցնում եմ մինուս 1-ից 1-ի 100 աստիճանից uniform, եւ epsilon-ն էլ վերցնում եմ ինչ որ գաուսյան, լապլասյան կամ ինչ որ անճորնի բան, 1 մինուս էքսպոնենցիալ։ Այսինքն ոնց որ ես պետքա ստանամ վեկտորներ, հա, գծային ռեգրեսիա եմ ուզում հորինեմ, էլի x-երը վերցրել եմ uniform training-ում, beta-ն ֆիքսել եմ, epsilon-ն էլ մի դեպքում տվել եմ գաուսյան, մի դեպքում լապլասյան, մի դեպքում մի հատ ուրիշ բան։ Եվ ուզում եմ ինչ որ մի քանի sample-ներով, հա, չգիտեմ 32-ից մինչև ես իմուր, սովորեմ այս beta-ն գտնեմ 3 ձևով, squared loss, absolute loss եւ մեր օրինաց loss-ը, բոլոր դեպքում ինչ որ մի հատ ռեգուլարիզացիա կա։ Հիմա target-ը ոնց եմ անում, հա, test set-ը։ Ուրեմն test set-ի տարբերությունը մենակ է նա, որ x-երը, որ ես վերցրել եմ uniform, հիմա վերցնում եմ գաուսյանից։ Okay, այսինքն ոնց որ ինչ որ շեշտադրում դրեցի test set-ում ուրիշ x-երի վրա։ Էշությունա եւ ստատում եմ մի հատ այսպես բան։ Հրա տեսեք, ես գրաֆիկից բան հասկանում եք, թե չէ։ Ուրեմն 1 2 3, հա, նկարները տարբերվում են էպսիլոնի ընտրությունով։ Առաջինում էպսիլոնը եղել է գաուսյան, այս հոց գծերը mean squared error-ն է հաշված բանի վրա, տեստի վրա, իսկ այս կետագծերը train-ի վրա։ Միշտ տեստի վրա ավելի վատ է, քան train-ի վրա, ընդ որում ինչքան sample-ները շատանում են, ինչքան գալիս են դեպի աճ, այնքան մոտենում են իրար տեստն ու train-ը։ Բնականաբար, հա, այս ամեն ինչը ոնց որ parza ու ըստեղ ուզում են ցուստան, որ մենք էլ ենք կարում սովորենք, հա, կարմիրը բաննա, հաշտիկով սովորածնա ու միշտ բոլոր սցենարներում իջնում է ու ոնց որ իրանց արգումենտը այս նկարից այն է, որ այնքան էլ ակնհայտ չի, որ ինքը այդ կարմիրովը, քանի որ ինքը ոչ մի assumption չուներ noise-ի վերաբերյալ, ինքը միշտ ավելի լավ է աշխատում, քան այն մոդելը, որը սխալ assumption ուներ։ Հա, ասենք այս գաուսյան noise-ի վրա, օրինակ կանաչից ինքը կարող է վատ աշխատում, որովհետև կանաչը ինքը գիտեր էլի noise-ը ինչ ալնելու։ Իսկ կապուտը չգիտեր ինչ ալնելու, կապուտը սխալ էր գուշակ, եթե ինչ noise-ը ալնելու, դրա համար կապուտից յանի ավելի լավ է։ Հավոր։ Բայց ակնհայտ լավ չի, չէ՞, բայց։ Հա։ Այսինքն այսքան հարմարացնելուց հետո, եթե պիտի ստանային այս նկարը, որ ինչ որ մի արժեքի դեպքում են բանը թռնում է ու մնացած դեպքերում այդպես առանձնապես տարբերություն չկա։ Նայ, օրինակ այս երկրորդ նկարում ահագին լավա, չէ՞, հատկապես ոնց որ այն մյուս կապուտ ու կանաչ մոդելները իրանք հաստատ սխալ գիտեին noise-ը, իսկ ինքը ոչ մի բան չգիտեր ու ինքը սաղին volume-ը կրում է, ստեղել square loss-ին է կրում, կապուտ կանաչին միշտ կրում է կարմիրը, որտեվ ինքը կանաչը սխալ գիտեր noise-ի մասին։ Այս երկուսով երևի համոզում է, առաջինով այնքան էլ չէ, համաձայնեմ։ Բայց դա է սինթետիկ օրինակի кайֆը։ Եվ ուզում եի ձեզ ցույց տալ, որ վերցրած է radial basis function, որը երիմացած գաուսյանն է, եւ գաման 1 բոլոր բաների համար։ Երկու կերնների համար էլ գաման 1 է վերցրած։ Так, bike sharing dataset, ուրեմն ինչ որ մի հատ կորած dataset կա այս UCI-ում, որտեղ գրած է, թե օրական քանի անգամ են հեծանի վերցրել բանանելու քշելու։ Դրան մի վարկ մի հատ կներես, էլի։
այդ pastor network kernel-ը վերցրել է այդ kernel-ի ընտրությունից այս գրաֆիկը կախված է, չէ՞։ Հա։ Այսինքն իրանք էլ ինչ որ նախնական ինչ որ մի հատ բան են վերցնում, որը հիմա կարող է ուրիշ data set-ի վրա բարձրել, որ այդ gaussian kernel-ը լավ չի աշխատում, հա։ Հա, բայց գիտես ինչն է, ոնց որ թե հիմնականում այդ gamma-ն են փոխում ու ինքը սովորաբար կախված առնում սրանից, օրինակ այս -1-ից 1-ը, որ -1-ի տեղը լիներ, ասենք -7-ից 7, այս gamma-ն ավելի մեծ կվերցնեին։ Ինչ որ այդ ձևի է, էլի ազդեցությունը։ Բայց հա քո ասած ինքը սկզբից հիպերպարամետր է ու այդ խնդիրը կարող առաջանա։ Ուղղակի կա լիքը բան prior work, թե ինչ դեպքերում ինչ kernel-ներն են լավ ծածկում։ Իսկ այդ kernel-ները են թեորեմի պայմանների բավարարմա։ Որ թեորեմի։ Այն որ ձգտում էր empirik-ը իսկականին։ Այնտեղ գրած էր любой universal kernel։ Նո, այդ universal-ը, այս սաղ kernel-ները universal են, հա։ Այս բանը gaussian օրինակ ինը լրիվ է, անկախ gamma-ից, լավն է։ Բայց դու այդտեղ լավ բան ես ասում, այդ արագության հետ պետք է կապ ունենա այս gamma-ն հաստատ։ Ուրեմն այս bike sharing-ում տեսեք ինչ է, 17000 sample-ա, որտեղ գրած է ինչ ջերմաստիճան է եղել այդ օրը, ինչ քամի է եղել, ինչ խոնավություն եւ քանի ժամ են բան հեծանիվ քշե։ Ու տեսեթում ինչ որ այդ dataset-ը վերցրել են, սարքել են domain adaptation-ի data ու տեսեթում բան են արել, սեզոնը փոխել են, տիպը տարվա 3 սեզոնը գցել են train set, 4-րդ սեզոնը test set եւ փորձում են linear model-ներ, որտեղ ինչ որ 4 փոփոխականներ էլի։ Աստեղ ասում է, տեսեք, gamma-ն 2-ս ենք վերցրել data-ի համար, իսկ label-ի համար 1, նու label-ը չի նաստե compresidual-ն, բայց whatever։ Adam ենք արել, իտակ դալե։ Ու ասում է 8-ը սցենարի դեպքում 6-ում կրել ենք։ Ինչ որ ուրիշ մեթոդներ են սրանք։ Ու այս մեթոդներից առնվազն 2-ը target-ի access ուզում են։ Հա, secure core-ը, բայց սրանց համար պետքա target-ին վերաբերան ինչ որ բան։ Այդ author regression-ը թե ինչ բան։ Չգիտեմ։ Encore regression։ Ճանաչա՞ դες բանը, ինչ ծանոթ չի։ Բայց մանը այլ ոչինչ 4 փոփոխականից է, թե ինչ։ Եկեք հենց այս ախմախ օրինակը նայենք։ Ուրեմն վերցրել են MNIST, ասում է source-ում բոլոր իսկական MNIST-ն է source data-ն։ Իսկ test set-ում, target-ում բան արած, ծռած է, uniform վերցրած է -45-ից 45 անկյուններ, ու թվանշանները թեքած է։ Ստուգած է մի քանի տեսակի ցանցերով, մի մասը convolutional, մի մասը ոչ convolutional, kernel-ները նկարների համար վերցրած է 22 gamma-ն, ու ոնտեղ ինչ որ միտեղ հղվում է, թե ոնց ենք խենք 22 որոշը։ Եվ տեսեք ինչ արդյունք է ստանում, ուրեմն այդտեղ ամեն տողը մի հատ ցանց է, վերևները source-երի վրա, ներքևները target-ի վրա։ Նայեք, ոնց որ target-ում այդտեղ կան անկյուններ, որոնք source-ում չեն եղել բնականաբար, չէ՞, +45 -45 principi չի պատահում MNIST-ում։ Դրա համար հաստատ ընգնելու էր performance-ը source-ից target գալուց։ Դա ոնց որ պարզ է։ Բայց այդտեղ խնդարումն էն է, որ իրանց argument-ը էն է, որ բոլոր օրինակների համար հարսիկի loss of սովորածը ավելի լավն է, քան cross entropy loss of սովորածը։ Բայց ես ոնց որ չի ապացուցում, չէ՞, որ իրանց domain adaptation-ը լավ աշխատում։ Եթե stale-ը լավ source-ում,
Այստե լավ կլնի։ Պտի ասենք գոնե ստեղ լավ չլներ, ստեղ լավ լներ, որ ասենք բանը ավելի ռոբաստ է ավելի։ Նենց որ այս էքսպերիմենտը բոլոր բաների կոնֆիդենս բարերը հատվում են, չէ՞։ Մի քիչ հատվում են, այս ինստումա սիգնիֆիկենտ է հագին։ Հա, հա, որ լրի վերսը սիգնիֆիկենտ է։ Նենց որ այս էքսպերիմենտը ինստումա վաբշե բան չի ասում։ Դուպը շատ պարամետր ունեցող մոդել են դրեք, կրել են, ասում են դեմ, ոնց ինչ կուզենք կասենք, կրել ենք, ոնց ուզում ենք մեկնաբանում ենք։ Իրականում շատ պարամետր չի նույնն է, բայց հա, պրոստը ոնց որ լավ է օպտիմայզեր, ես շատ գիտեմ։ Ընկեր մնիստի վրա, ոնց որ Արսենն ասում, ամեն ինչ աշխատում է, ոնց որ։ Դե ինչպես տեսնում եք, ինքանը չի աշխատում։ Հե ժորդ, Amnesty-ի վրա սովորելու չտեսած rotation-ի վրա աշխատացնել, դա հաստատ հեշտ չի։ Առանց բոլոր բան չասինք, պրոստ այն վերևը 100% էին էլի երծնե համարյա։ Բայց հրանտ էս ասացը համընկնում այն սկզբի խնդրի դրվածքի հետ, որ PX-ը Y-ով, այսինքն Y-ը տված X-ի բաշխումը նույնն է մնում։ Ինչ թվում է հա։ Որովհետև այստեղ ինձ Նայ, ոնց որ PX X-ով այս դեպքում, ինչ որ X-ը նկարն է, Y-ը թիվն է, չէ՞։ Չէ, չէ, հասկանում եմ, հա, X-ը նկարն է, Y-ը իր պատասխան թիվն է, բայց այս դեպքում մենք ունենում ենք երկու տարբեր X-եր, էլի։ Ոչ թե X-երի մեջ, ոնց որ այսպես domain-ներն էլ են, էլի, source-ի domain-ներն էլ են արդեն, input-ի domain-ներն էլ են արդեն տարբեր։ Համաձայն եմ քո հետ, որ սենց է, որ ասենք, եթե էսի անկյուններն է, մինուս 45-ից 45, ապա ստեղ թարգետում սենց ա եղել distribution-ը, իսկ source-ում եղել ա այս սենց էլի, որտև իսկական Amnesty-ում հիմնականում ուղիղ ա գրած ա, կոպիտ ասած։ Ու ստեղ կարող ա տենց ինչ-որ 07 moment կա էլի։ Հա, էլի ոնց որ մի քիչ, սենց ես երևի այնքան փոքր է այդ 0-ն, որ ենթադրում ա, որ Հա։ Ամենայն դեպս, չգիտեմ, ես օրինակ ստեղ եթե լուրջ լներ, նաև անալիզ կանեի, թե այդ անկյունից կախված ինչ է ալնում։ Հա, էլի, հա, հա, շատ դժվար է, որտեղ ոնց որ Amnesty-ի մեջ սեփական անկյան պրոբլեմ կա։ Իսկական Amnesty-ը չես կարա սա համարես 0 էլի։ Inherent variance կա այնտեղ անկյան, բայց ոբշեմ։ Ժորդ, ես սաղ պատմում ես վերջի դատայի համար, որ ես հոդվածի ամենամեծ օգուտն է երևի։ Պարզվում անցած տարվա նիպսում առաջարկվել է մի հատ դատասետ բջիջների նկարների համար, միկրոսկոպիկ։ Նկարը տեսեք ինչ է։ Ուրեմն պարզվում է այդ նկարելու process-ում ինչ-որ բաներ կա, որ կարա փոխվի ու միշտ լնում է generalization-ի problem։ Դու ինչ-որ մի հատ դատասետի վրա սովորում ես, ուրիշ միկրոսկոպով նկարածի վրա չի աշխատում։ Ուտեղ փոփոխման պարամետրերն են միկրոսկոպը, plate-ը ոնց հասկանում եմ, այդ ամաննա, որի մեջ այդ սրվակներն են դրվում, եւ well-երը, որը այդ սրվակներն են։ Ավելի մանրամասն մեր կենսաբան ընկերները խոստացել են բացատրեն։ Ու տեսեք այդ dataset-ի մեջ ինչ են արել։ Ունեն source data, որտեղ ինչ որ ամեն class-ի համար ինչ որ classification-ի խնդիր կա այդ բջիջների մեջ, չգիտեմ ինչ։ Կա 4 հատ class, ամեն class-ի համար 4 հատ plate-ից նկարներ, կա target 1, որը լրիվ նույնի բանն է, ուրիշ նկարներ են, այսինքն լրիվ նույն setup-ն է, նույն օրվա նկարած, նույն plate-երից։ Կա target 2, որ նույն plate-երն են, բայց տարբեր սրվակներ են ստերեոտիպին։ Կա target 3, որ ուրիշ օրեր են եւ երկու ուրիշ plate-եր են ամեն class-ի համար։ Եվ կա target 4, որ միկրոսկոպն էլ է ուրիշ։ Ու հատուկ sense data-ն է, որ տարբեր ձևի generalization-ներ կարանա ստուգես։ Իրանք ինչ են արել։ Իրա։ Վերսը էս deep log կոչվող ցանցը, որը հայտնի է, որ այդ խնդիրը կոնկրետ բջիջների համար լավ է լուծում,
Եվ cross entropy-ն ջինջել են, գրել են իրենց loss-ը։ Եվ ստացել են հետևյալ արդյունք։ Հարսիկը էլի ընգնում է, ինչքան գնում է, այնքան դժվարանում էր, չէ՞, target 1-ը իսկական ոնց որ նույն distribution of test set-ը հետո վատանում էր։ Ու խնդարումն էնա, որ էլի target 1-ի վրա էլ են cross entropy-ն գրում, ու մյուսների վրա էլ են գրում։ Այդտեղ ստեղ ասենք 0.8% ավել, ստեղ 1.5% ավել։ Եվ ինչ-որ մի հատ էլ օգմենտացիայով մեթոդ ունեն, որը իրանց շատ քիչ է օգնում, cross entropy-ին ավելի շատ է օգնում։ Օգմենտացիան ոնց որ մյուս կրուտիտն է, չէ՞, մյուս ձևն է այս հարցին մոտենալու։ Եվ իրանք դա պնդում են որպես state of the art result։ Ինձ թվում է, այս դատան կարելի ավելի մոտիկից նայել, հասկանալ ինչա ու մեր ֆոկուսները վերեն անել։ Ես այսօր ուզում եի պատմել, թե մեր արասները ինչով է տարբերվում այս covariant shift-ից, բայց այդ արդեն մնաց մի շաբաթ։ Հրանտ, այն նախորդ էքսպերիմենտը իմնիստի հետ կապված 6-9-ն է իրար հանել են դատասետից։ 45-ից մինուս 45-ից պլյուս 45-ը անկյունները, այդ հարցը չկա։ Որտեւ ասենք 6-9-ը կարաս այդ 45 բանով պտտես, ոնց որ 6-ը դառնա 9-ը 6 դառնա։ Եկ շատ պտի պտտես եղբայր։ Իսկ եթե ասենք մեջը բաներ կան, բոլոր 6-երը հենց ուղիղ գրած չի, չէ՞, կամ բոլոր 9-երը։ Նայ, դե 45-ով էսես չէ ստանում։ Ինքը պտի 135 գնաս, էլի 90-ից ավել պտի գնաս, որ հա, օքեյ։ Հազարից մեկ մեկը 7 դառնա 7-ը 1, բայց դա դիջանդում։ Հա։ Մենք որ տիկոյի հետ անում ենք, մինուս 90-ից 90 ենք անում, ու ոնց որ 6-ը չունենք, չէ՞, մենք ինչ ենք անում, 4-5-9-ն ենք անում կարծեմ։ Չէ, մենակ 4-9-ն է, ոնց որ փորձնելը։ Բայց ես այս հոդվածը նայելը տենց ինտրոն նայեցի, հետո էքսպերիմենտները, ու այդ պատճառով էլ մեջտեղները չնայեցի, որտեղ ինչով հասար։ Էքսպերիմենտները համոզիչ չեն, ու ընդհանրապես ասած, ես այդտեղ մի հատ լավ հնարավորություն եմ տեսնում, որ այս covariant shift ստուգող դատասեթերը սաղ վատն են։ Ու բեյզլայն սարքեն։ Հա։ Ինչի ես դες մտածում, հրանտ։ Լսի, դե շատ ապուշ բաներ են, էլի։ Ասենք էս անկյունները վաբշե հասկանալի չի ինչեր, էլի անի։ Բայց էս բջիջները վատը չէր ոնց որ։ Բջիջները հուսով եմ, որ լավն է, ես դրա համար շատ ուրախ եմ, որ էսի կարդացինք, որտեղ էս բջիջները հիմա քաշենք, կնայենք, ու կարող է եւ բարձրվի իրոք լավն է, բայց ասենք գոնե լներ մի քանի միկրոսկոպ բան, ասենք, բայց այդ կարող է իմ բայեսն է, որտեղ այն մեթոդը, որի վրա մենք ենք աշխատում, ինձ թվում է, որ ավելի լավ է աշխատում, երբ որ այդ փոփոխվող պարամետրերը շատ high dimensional են։ Այսինքն ոչ թե երկու հատ բանը, հա, ասենք play to well կամ ինչ այլ շուր խոճուշ բանը։ Մենք գույներ ենք սարքում արհեստական, ու գույները վերցնում ենք, չգիտեմ, 10 չափ, 20 չափ, այդպես բաներ ենք անում, որ մեր մոդելները երևա ինչ են անում, էլի։ Չէ, լավ դատան կլինի, որ ասենք self driving car-ի վրա փորձեն եղանակը հանեն։ Աբրետ։ Ավտոների մաների վրից էլի։ Լավ չէ՞։ Գիտես ինչ թեմա կա, դե բանը, որ Իլոն Մասկը փող կտա էլի լիքը։ Հավալիա շիֆտը, որ համոզված են, որ այդ բանը PY given X-ը եթե նույնն է, երևի թե լավ dataset-ը պետք լինի արհեստական սարքած dataset։ Nvidia-ն սարքում է, Nvidia-ն էս լյուբոյ ամառ տալիս է սարքումա ձմեր։ Այդի արդեն ոնց որ վատ բան։ Գիտեմ, չէ, այդի։ Դրա համար ասեմ, ճիշտ կլինի ինչ որ ձև լավ dataset մտածել արհեստական, որ իսկականից այդ PY-X-ը սպահի, համել ոնց որ թույլտա նորմալ բան էլի անալիզ անել։ Ար, բայց եթե դու ինչ որ բարդ մեթոդ ես մտածում, որը մենակ կարում ես ստուգես սինթետիկի վրա, այսինքն
որևէ պրակտիկ դատա սետ չես կարում ճարես, որ հենց այդ մեթոդի համար լինի, դեռ ինչ որ հարցեր առաջանում էլի։ Ես համաձայն եմ, բայց ես չեմ ասում մենակ սինթետիկի վրա, ես ասում եմ կագ մինիմում սինթետիկի վրա։ Լավ անալիզը, որպեսզի լավ անալիզ անենք, պետք է այնտեղ օրինակ, հա, այդտեղ երբ որ լիքը տեսություն ունես, որը որ հիմնվում է նրա վրա, որ լրիվ ինդեպենդենտ հնարավոր է սարքել, հա, որտեղ կարող անենց լինի դատա, որ հնարավոր չլինի, հա, որպեսզի դու ցույց տաս նորմալ անալիզ անես, որ քո մեթոդը այս տեսական չոտկի աշխատում է, դրա համար պետք է այդ սինթետիկ դատան ու իդեալական։ Ես համաձայն եմ դրա հետ, ուղղակի ասում եմ ասում, բայց էլի ասում եմ, ոնց որ դա չի նշանակում, որ մենակ դրա վրա պետք է ստուգվի, դեռ ես էլի դեմ կլինեմ, որ մենակ դրանով դրա վրա ստուգած բան լինի։ Չէ, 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 էսի վայնի պրոյեկտա, ոնց որ բան Պարսկաստանում շենքերը երբ են փոխում, բաբշե չեն փոխում, Սպուտնիկից նկարում են, որ եղանակից կախված կանան դրոններով խփել Պարսիկներ երանց են, նախ ռազմական պրոյեկտա։ Հա, հիմա մի հատ բան եմ ասեմ ու դրանով ավարտենք, այս Nvidia-ի հոդվածներում ու նաև OpenAI-ի մի հատ sense բան կա, որ virtual environment-ում ռոբոտը սովորում է սիմուլյացիայից խաղի մեջ ինչ որ գործողություն անել, ասենք դուռը բացել, հետո բերում գցում իրական կյանք ու աշխատում է, այտենց բան Vitality Icon-ը պատմում իր Google-ի կարիերայից, դա ի՞նչ են անում, ուրեմն այդ սիմուլյացիաների մեջ անում են այսպես կոչված domain randomization, այսինքն սիմուլյացիաները տարբեր ձևերի են անում, ասենք լուսավորությունը փոխում են, մատերիալները փոխում են, ռենդերինգի որակը փոխում են, ինչ-որ sense բաներ են անում, այն հույսով, որ ընդենց distribution կստացվի, որ եթե դրա վրա սովորես, իրական կյանքը կլինի դրա մեջ։ Ու վրոդի աշխատում է, ու ես մտածում եմ, որ պետք է փորձել այդրանից հանել մի հատ supervised dataset ու դրա վրա այս մեթոդները ստուգել։ Ուղղակի որտեղ այդ լիքը կոնտրոլ անելու փոփոխական կա, այդ իրական կյանքի սիմուլյացիայի պարամետրերն էլի, մատերիալներ, լույսեր, ռենդերինգ եւ այլն, հա, այդտեղ ինձ թվում է լավ հարուստ բան կա, փոփոխականներ կա էլի, որով կարելի է խաղալ, բայց իրանք այդ սաղ անում են reinforcement learning-ի մեջ, իրանք ոնց որ շատ ավելի բարդ խնդիր են լուծում էլի, ու չի լինում առանձնացնել մեջի այն supervised կտոր մի հատ, որի վրա այս մեթոդները ստուգես էլի, բայց ինձ թվում է մենք որ տանջվենք կանենք դա ամառը, մի հատ էլ կփորձեմ գտնել այդ մարդկանց Nvidia-ից, այտենց նույն բանը Uber-ից էին պատմում, ասում է բան ենք անում, GTA-ի վրա train ենք անում, հետո անում ենք քշի, որտենց իարգե ոնց որ լավ դուխով չեն անում քշի էլի, որ գործից հանին է ցիոնա, չէ, պատմում են որ հանին ավարյաներ եղավ մի ագին գործից հանին քցինդուս, այտենց իրականում իրաց մոտ տենց research topic կա այդ բանի domain adaptation-ի, բայց իրանց ասելով իրանք բան չեն անում էլի, ասում են մենք target-ը գիտենք principi, կազմինում target-ների x-ը մենք գիտենք, հա, ասում եմ ես leak reinforcement learning leak experiment կարամ անեմ GTA-ի մեջ, որտեղ համ x-ը համ y-ը չոտկի ունեմ ու անվերջ կարամ անեմ experiment-ները, բայց խոսքի իրական աշխարհից ասում է էլի անվերջ x քես կտամ, ճիշտ է y-ները ոնց որ մի քիչ դժվար է հավաքել, ջանդամ y-ներն է կտամ, բայց անվերջ x ունես հեչից, այդ առումով օրինակ այնպես տեղերը շատ են ոնց որ վիզնում էս կարգի խնդիր լուծեն, բայց միշտ կա դա այդ բանը, ոստի էս տիպի բան մի 100 տարի առաջ անում էր ոնց որ մատ Lockheed Martin կա, իրանց Ամերիկայի զենքարտադրող ուժեղ ընկերություններից է, իրանք էին անում դրոնների համար, պրիտոմ էտի անում էին համեմ մարդկանց, այսինքն սիմուլյացիայի մեջ մարդիկ էլ էին պարապում, այդ շատ շուտ վայնց անում էին էլի այդպես բաներ, այնպես որ հասկանալի է սա ֆինանսավորումը որտուց է եկել էլի, լսի ես խնդիրը բավականին հետաքրքիր խնդիր է, եթե ռազմական նշանակություն չունենար մեկա ինձ թվում է կանեն, ես խնդիրը բավական, ինձ թվում է որ քեզ այդ մենակ թվում է ցանկա, չէ, ապա դե մնա ոնց է իրական կյանքի լյուբոյ խնդրի մեջ այս խնդրը կա, ինչքան ուզում ես ռազմական չռազմական, լյուբոյ տեղ այս խնդիրը կա, ասենք օրինակի համար չգիտեմ CRISPR-ին train են անում ինչ որ միկրոֆոնների վրա, մեկը թազա հեկոմ, թազա միկրոֆոն, վсё, թքա, հիմա այնպես չի, դրա համար խոսքի բանը այդ իրական կյանքում
deploy արած բաները, մոդելները պետք է ինչ-որ չափով robust լինեն, որովհետև օրինակ, չգիտեմ, նույն օրինակ Intel-ին error-ում եթե վեկան վերևից հանած նկարներ, կարող է նկարը մի քիչ կամերան փոխել ու ոչ մի մոդել չաշխատի։ Դա ինձ թվում է հլա ամենամեծ problem-երից մեկն է այդ կարգի generalization-ը, որ մոդելները չեն կարող նորմալանեն։ Չգիտեմ, ինձ թվում է բավականին արդի խնդիր է էսի։ Հե արդիա, կարան ջան, ես չեմ ասում արդի ճուղակի, բավական արդի խնդիրներ, եթե շատ բան են ունեմ, շատ մարդիկ են ունեմ, միշտ այնցից ամենահարուստն է, էլի, ֆինանսավորում, այսինքն հաստատ բանակն է, էլի, ոչ մեկ։ Ես կրոնարը վերևը նայ գրած է Իսրայել, ցավը տանեմ։ Ահա, հենց էտա, էլի։ Ամեն ինչ Իսրայել էլի, այդ Իսրայելն է, ահագին հուշող բան է դրա, որ ռազմական նշանակությունը։ Հա, ես ասեմ քեզնից։ Ես շապատ կփորձենք պատմել մեր արածները սրա հետ առնչվող։ Հուսով եմ կօգնի ինչև մյուս շապատ պատրաստվելուն։